Alléluia, Alléluia. Par le désastre, je revourte. Et ce rire était d'un ou que se passe qui m'a mis quand il y a quelques miennes, ou que se sent que merci à Raïtsuna. Alléluia. Hoviv goreng miatsan. Spasumen, pastor en nazeng. Ղափան սպիտակ Երևան Եղեգնաձոր մեջն են, ղափան Իջևանի մատորով։ Հալելույա։ Ժորդին տեսել ենք, կարոտներս առել ենք, չէ՞, արդեն սենց սիրտներս հանգիստ։ Այո, մենք այս երկու շաբաթա լավ շրջագայությունների մեջ ենք, թեև միշտ էլ շրջագայությունների մեջ ենք, բայց այս երկու շաբաթա սենց կոնկրետ ուղղություններով Սյունիք Ղարաբաղ, Ղարաբաղ, այո, մենք հենց նոր Ղարաբաղից են գալիս, այնտեղ ծառայություններ են կարել, բարև ժողովուրդ ջան, բարևիր ջան, բարև, հավես շատ լավ, հետաքրքիր ժամանակ ենք ունեցել, հենց հետաքրքիր բաները Աստված անում ես վերջերս, այսօր մի քիչ դրանից ենք խոսելու, Աստծո ժողովուրդ, այսօր պրակտիկ կլինի, մեր կյանքից վկայություն կբերենք, խոսենք, խոսելու ենք Սուրբ Հոգու հետ ընկերության, Սուրբ Հոգու հետ փոխհարաբերության, Սուրբ Հոգով առաջնորդվելու մասին, բայց ավելի շատ խոսելու ենք պրակտիկ, մեր կյանքից, ոնց որ օրինակից, Աստծո խոսքից օրինակից, ու հավատում եմ, որ ամեն քրիստոնյայի համար, ով կլսի ամեն հավատացյալի համար, կդառնա փափագ ընկերություն անեմ Սուրբ Հոգու հետ, ունենամ կենթանի փոխհարաբերություն իմ Սուրբ Հոգու հետ, իմ քաղցր Սուրբ Հոգու հետ։ Հալելույա։ Լավ բան ես ասում, իմ կա, ես ես մի հատ փիլիսոփայություն եմ ասում մեկ-մեկ։ Եկեղեցին, իմ եկեղեցին։ Իմ, հա, դե ձեր եկեղեցին, մեր եկեղեցին եւ իմ եկեղեցին, իմ համար տենց է, էլի, որտեղ շատ է լինում, մեկ էլ հենց մեր եկեղեցու աթամներից նույնիսկ ասում են, այ ձեր եկեղեցում սենց է, հենց է, կամ լինում է, որ ասում են, դե մեր եկեղեցին ուրիշ է, ու այդ ես միշտ ասում իմ եկեղեցին ուրիշ է։ Այո, իմ եկեղեցին, այո։ Իր նույնն էլ վերաբերվում է նաև Սուրբ Հոգուն, ձեր Սուրբ Հոգին, այդ մեր Սուրբ Հոգին և իմ Սուրբ Հոգին, ահագին նուրբ է իմ համար, ես հիշում եմ մեր միսիոներներից մեկը մի անգամ ասի, իմ Աստվածս, ինքը ինձ հարցրեց, դու ո՞նց ես Աստծուն ասում, իմ Աստվածս, բա ո՞նց ասեմ։ Իմ պապան, հա, բա ինքին իմ Աստվածս ասում է, ձեր մոտ տենց հարաբերություններ, որ դու հանգիստ ասում ես իմ Աստվածս, ասում չէ, մեր մոտ մի քիչ ավելի լավ է, ես ասում իմ պապան, իմ պապան, ամեն։ Մեր ձայնը ո՞նց է, մենք արդեն սկսել ենք, բայց մեզ չեք հուշում, մեր ձայնը ո՞նց է, գրեք աղոթքով, ճիշտն ասած սկսել ենք, աղոթքով շարունակենք, հա, այո, давай աղոթի օրնի, թո գրեն, գրեք, գրեք, սպասում են, ձայնից մի բան ասեք, ձայնից մի բան, մի օքի գոնե գրի, լսի, այս մարդը, մեր թակուինը, մեր եկեղեցու, ինքը միշտ սենց մեր մոտ այս իր այդ ձնաչոկը միշտ տեսնում, միշտ կա, ինքը միշտ լսում է, լավ, լավ, ոչ էլ լավա պարկաստը, ժողովուրդ ջան, սկսի, հալելույա, Փառքես սկսի, Փառքես Հիսուս, մենք քեզ փառք ենք տալիս, մենք քեզ սիրում ենք, մենք քեզ պատվում ենք, քո անունը այսօր կենտրոնում է, քո կատարած գործը կենտրոնում է Տերի մարգա, ոչ թե մեր գործը, մեր անունը, այլ քո գործը ու քո անունը Տեր, ու մենք ուզում ենք Տեր, այսօր ասենք, որ մենք քեզ սիրում ենք, ոչ միայն սիրում ենք, այլ մենք քեզ շատ ենք սիրում Տեր, մենք սիրում ենք քո գործը, մենք սիրում ենք քո խոսքը, մենք սիրում ենք քո եկեղեցին, քո ընտանիքը, ուղղակի Տեր, մեր սրտից ուզում ենք խոս տվանենք Տեր մեր սերը, ուզում ենք լողանք այդ սիրո մեջ Տեր, ուզում ենք նաև ասենք Տեր, որ մենք ընդունել ենք քո սերը, որ մենք հասկացել ենք քո սերը, ինչ որ չափի Տեր իմ արքա, որ մենք ապրում ենք քո սիրո մեջ, որ մենք լողում ենք քո սիրո մեջ Տեր, ու քեզ փառք ենք տալիս Տեր, որ դու մեզ սիրում ես, մենք քեզ փառք ենք տալիս Տեր, որ դու մեզ ընտրել ես, մենք քեզ փառք ենք տալիս, որ կանչել ես, սրբացրել ես, արդարացրել ես, փրկել ես, դարձրել ես ժառանգ, դարձրել ես զավակ, ու հիմա առաջնորդում
ուզում ես քո սուրբ հոգով ու ոչ միայն այդքանը դու ուզում ես որ մենք ընկերություն անենք քո հոգու հետ մենք ես փառք ենք տալիս Տեր ու ասում ենք թող փառավորվի քո անունը այն խոսքը այն վկայությունը այն կյանքի փորձից որ կկիսվենք Տերի մարքով քո խոսքից ես աղոթում եմ որ հավիտենական խորը ու արմատական ձևի Տեր սա դնես ամեն մեր լսողի սրտի մեջ Տեր որ այս խոսքը Տերի մարքա աճի զորանա Տեր ու ժամանակին դառնա հանգրվան ու հովացնի Տեր որպես մեծ ծառ Տերի մարքա ամեն մեզ լսողի կյանքը Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում ամեն ամեն հալելույա փառք մեր Տիրոջը հալելույա ամեն մինչ աղոթում ես դու արդեն մտած հալելույա այսօրվա մեր թեման մենք Սուրբ Հոգուց ենք խոսալու որովհետև իրանից չխոսալ չի լինում արդեն մենք լիքը թեմաներից խոսացել ենք արդեն, բայց մեր մոտ Սուրբ Հոգու հետ կապված սենց լավ բաներ տեղի ունենում, ուզում ենք դրա մասին խոսայինք, վկայենք, պատմենք, բայց մի հատ, բայց չէ, դաժե, եւ մի հատ տեղ եմ ուզում, կարդամ, Գործ Կառաքելոց 2:33 Աստվածաշունչդ եղբայր. Ես պիտի, այսօր ես եմ կարդում. Չէ, Ես ուզում եմ, ինչ եմ ուզում, որ տարբեր թարգմանություններով նայենք։ Ուզում ես բնագիրը նայենք։ Բնագիրը եւ ես արդեն բացել եմ։ Ասում է՝ «Արդ Աստծո զորությամբ բարձրանալով հորից ստացավ խոստացված Սուրբ Հոգին, որը հեղեց մեր վրա, եւ դուք հիմա այն տեսնում ու լսում եք»։ Արատն եմ ես կարդում։ Ես էլ նոր արատ եմ կարդում։ Այո։ Արդ Աստծո Աստծո աչովը բարձրացած եւ Սուրբ Հոգու խոստմունքը հորից առած Թափեց այս, որ դուք հիմա տեսնում եք եւ լսում եք։ Իմ մոտ գրածա հեղեղեց։ Հեղեղեց, թափեց, լծրեց։ Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին, որ ասում ենք, թափեց, ես մի քիչ ուրիշ եմ պատկերում, թե թափեց, էլ ասեմ երկնքից թափեց։ Բայց հեղեղեցը գիտես ինչա։ Ինքս է ջրհեղեղի բառը, ջրհեղեղը, օրիգինալը հեսա էս ասեմ ինչա։ Այսինքն ոչ միայն արի սենս ցույց տանք պատկերավոր։ Ոչ միայն լցվեց ու վերջացավ, այլ լցվեց ու տարածվեց։ Ջուրը ոնց է, լցվեց ու տարածվեց։ Հեղը որ գալիս է, ինքը սրբում է իր տանում ասա։ Իր դիմաց ինչ կա, ինքը սրբում, տանում է իր հետ։ Այսինքն մենակ անձրևը գիտես, թափվում է ու ինքը ասում է գետինը հողը իրան կլանում է, բայց հեղը չի հասցնում կլանի։ Այսինքն Սուրբ Հոգին որ թափվեց, մարդիկ իրան չհասցրեցին կլանեն։ Ու դրա համար հելա ու Պետրոսը աշակերտն ու հելան ու սկսեցին արդեն խոսալ բացի, բայց միջև այդ վերնատունում սպասում էին ու չգիտեին ինչ ալինոր։ Դրանից հետո իմացան մի անգամից Սուրբ Հոգին եկավ ու իրանք դուրս եկան ավետարանը քարոզելու։ Այսինքն այդ հեղերը իրանք չկարացան իրանց մեջ պահեն։ Ու չես կարա դու Սուրբ Հոգուն քո մեջ պահես։ Ես միացնեմ սարացնեմ դու։ Հա, դու միացրա, որտեղ մենք շոկում ենք ու ստեղ հետաքրքիր բան կա օրիգինալի մեջ իզլիվաց, այսինքն ինքը սենց լցրեց այդ ամեն ինչը, հեղեղի պես լցվեց մեր վրա Սուրբ Հոգին ու շատ հետաքրքիր բան կա, ասենց շատ հետաքրքիր, ես առանցքը չեմ կարող խոսալ, ես զգացում եմ։ Ինձ քո հետևից նայ, չէ՞։ Շատ հետաքրքիր մեկնաբանություն կա Սուրբ Հոգու գալուստի, մարդկանց վրա գալուստի վերաբերյալ։ Որ Սուրբ Հոգին ես չէր, ասենց պարապ նստած էր կամ չէր ուզում գար երկիր, ու իրան զորով հայրը ուղարկեց, տենց չի։ Չէ, տենց չի, հաստատ։ Ինքը սպասում էր, որ հենց Աստված ասի վերջ, ի՞նչի։ Ինքս էլ նաստարտ կանգնած էր ու մեկ էլ 50-րդ օրը մի անգամից ինքը եկավ ու ասել դրանից է երևում որ տաճարի վարակույրը վերևից ներքև պատրվեց ներքևից վերև չէ վերևից ներքև այսինքն երբ որ Քրիստոսը մահացավ Սուրբ Հոգին պատրեց ու մտավ աշխարհ սրանից է երևում մեկ-մեկ ես բաներ կասես հետաքրքիր չի լինում է սիրելներս Սիրելի Աստուծո ժողովուրդ, ես հավատում եմ, որ այսօրվա ուղիղ եթերից օրհնված կնեք ամեն մեկը լից բառը կա։ Լից, լցնել։ Լավ։ Ուզում եմ, չէ, ուզում եմ բառը ամենահավեսն է։ Ուզում եմ մեր վերապրումից մի քիչ խոսենք, որ գնում ենք Ղափան։ Հա, խոսենք։
այսօր մի փոքր կարճ վիդեո եք ցել, մի քիչ պատմել եմ այդ մասին, բայց շատ մակերեսային, մակերեսորեն եմ պատմել։ Հովարսեն հետ գնում ենք Ղափան, գնացինք Գորիս, գիշերեցինք, առավոտյան շարժվեցինք, ճանապարհին փառաբանելով, խոսելով Աստծո խոսքից գնում ենք, ինչից պիտի խոսենք, Աստծո խոսքից պիտի խոսենք, խոսքը այնքան խորն է, սիրելին ես, չկա սահման, Աստծո հետ փոխհարաբերության մեջ չկա սահման, Սուրբ Հոգով առաջնորդվելու մեջ չկա սահման, չկա պրոֆեսիոնալ Սուրբ Հոգով առաջնորդվող, չկա գիծ, որ սրանից այն կողմ էլ վերջ, չկա սահման, սիրելիներս, անսահման է, եւ տիրոջ հետ ընկերությունը, մտերմությունը, Սուրբ Հոգի հետ մտերմությունը, Սուրբ Հոգի հետ ընկերությունը չունի սահման։ Եզեկելի մարգարեության մեջ մի հետաքրքիր տեղ կա, երբ որ ասում է, տեսա, որ Աստծո տաճարից գետ է դուրս գալիս, ու ասում է, ու տեսա, որ տեսա մի մարդ, որ ձեռքին չափիչ ուներ, քանոն կամ եղեկ, ու ասում է, երբ որ ես մտա, ջուրը կրունկներից էր, ինքը ասեց, մի քչել, ջուրը ծնկներից էր, մի քչել, հասկանում եք, չկա սահման, ինչքան մտնել ջրի մեջ, ինչքան մտնել Սուրբ Հոգու ջրերի մեջ, որտեվ այդ ջրերը Սուրբ Հոգու ջրերն են, ու ասում է, մի քչել մտա արդեն պարանոցից էր, ու թվում է, թե վերջ էլ էլուր, բայց ասում է, երբ որ ես մի քիչ էլ մտա, արդեն էլ իմ ոտքը էլ չի կպնում, արդեն ինձ ջրերը տանում են, մեզ պետք է այնքան ունենալ մտերմություն Սուրբ Հոգու հետ, փոխհարաբերություն, առաջնորդություն, որ մենք մտնենք այդ ջրերի մեջ ու ինքը մեզ առաջնորդի, գիտեք, տանի ինքը մեզ, որտեվ երբ որ գետը վարար է, ով տեսել է վարար գետ ֆիլմերում կամ իրականում, ես ձկնորսության հետ կապ ունեմ, դրա համար շատ եմ տեսնում վարար գետ, երբ որ դու ընկնում ես մեջ ու ջուրը 2 կամ 3 մետր ա ու վարար ա, դու չես կարողանում քեզ կառավարես, դու չես կարա գետին ասես, հլը մի վարկյան մի հատ մազերս ուղեմ, տենց չի լինում, ինքը քեզ տանում ա, կամ դու չես կարող ասել, ես մի փոքր ձախ եմ ուզում գնամ, այս բիզնեսի մեջ եմ, չէ, ինքը տանելու ա քեզ, տանում ա իր ուզածողությամբ, ինչի ոմանք չեն գնում Սուրբ Հոգու ուզածողությամբ, իրանք դեռ կանգնելու տեղ ունեն, հիշում ես անցած ուղի եթե ես խոսում էի պատոկի մասին, պատոս Սուրբ Հոգու պատոկի, այսինքն ինքն է որոշում ոնց է քեզ տանում, այո, դու այնքան որ քո ասածի պես ոտը հետ կտրվի ջրի մեջ, որ ինքը տանես, այո, հիմա ինչի Աստծո զավակներից, Աստծո սիրելիներից, այն մարդկանցից, ում Աստված ուզում է առաջնորդի, ում Աստված ուզում է իր ձեռքերով խնամի, դնի ճիշտ տեղում, ինչի շատերը ընդեղ չեն, որտեղ որ տեր ուզում, սատանան խաբում է, ու իրանց ոտքերը ունեն հիմք կանգնելու, դու ստեղ մնա, դունդեղ, դու շատ մի խորացի, պետք չի ավել խորանաս, սատանան խաբում, այո, այդ բոլորը սատանան է, որովհետև Սուրբ Հոգին եկել է մեր համար երկիր, ինք չի եկ ես ենց վրվրում այլ, ենց դուրը ծեցում, չէ, ինքը մեր մեջ է, մենք էլ իրա մեջ ենք, ու մենք ուղակի պետք է վստահենք և հնազանդվենք իրա, ինչ էր ուզում պատմել, որ մենք Ղափան, մենք գնում, նախ ուզում եմ վերջացնեմ, չեմ կարողանում, ես էլ եմ ուզում պատմել, հա, անպայման, դու Գորիսից ես, Ղափանից, ուրեմն, երբ որ դու մինչև վերջ մտնում ես Սուրբ Հոգու ջրերի մեջ, ինքը քեզ առաջնորդում է լրիվ, ու դու չես կարող կանգնես, ինչի, որտեվ քո ոտքերը այլ կանգնելու տեղ չունեն, թույլ տվեք, մտեք, թույլ տվեք, թե Սուրբ Հոգին տանի ձեզ, ձեր կյանքի ճանապարհը թող տանի, ձեր կյանքի ուղղությունը թող տանի, ընտանիքի մեջ թող տանի, ֆինանսների մեջ թող տանի, բիզնես, գիտեք, շատերը ունեն ամրություն, ես իմ փողը չեմ դնի արքայության մեջ, շատերը ունեն ամրություն, դե ես ունեմ այս ցուցակը, որ ամուսնանամ, այս ցուցակին չհամապատասխանի, չեմ ամուսնանա, շատեր ու դրանք ամրություն են, որ սու չի թույլ չի տալիս, որ Սուրբ Հոգին առաջնորդի, շատերը ունեն ամրություն ծառայության հետ կապված, կոչման հետ կապված, եկեղեց, տենց, որովհետև հեշտ է, հա, տենց հեշտ է, կանոններով հեշտ է, դու կանգնած ես, դու ոնց որ ոտքի տակ հող ես զգում, ամրություն ես զգում, դու անում ես, ապահով է, հենց ըտեղ է, չակերտավոր, հենց ըտեղ է, որ դու ոտքի տակ ոչինչ չունես, ուլերի վստահում ես Աստծո, այո, թողնում ես, որ ինքը քեզ տանի, այո, իրական ապահովությունը տիրոջ կամքի մեջ է, Սուրբ Հոգու առաջնորդության մեջ է, որ ինքը տանում է, դու վստահում ես, իրական հավատքը սա է, երբ որ մենք վստահում ենք խոսքին, մենք կանոնը դրել ենք, գիտենք, հավատքը դա Աստծո խոսքի վստահությունն է, քայլել հավատքով,
դա վստահություն է Սուրբ Հոգուն։ Ես վստահում եմ քեզ, դու ինձ ուր կտանես, ուր տանես, ես վստահում եմ, ես կգա։ Երեք լսել եմ մի վկայություն, չեմ կարողանում անցնեմ բանին, միլիոնատեր մարդու, ով ավարտել է 5-րդ դասարանը, 5-6-ը չի ավարտել Ամերիկայում, ու Սուրբ Հոգին իրան ասում է, գումարը այստեղ ներդրում արա, ինքը սկսել է $100-ից, ու այդ հովիվը, որ պատմում էր, արդեն ասում էր ինքը 2 միլիոն կապիտալ ունի, ասում էր շատանում է, ու ինքը ասում է, ինձ ասում են լավ առաջարկ, իմ միտքը ասում է, դիրը տեղ գումարը, Սուրբ Հոգին ասում է, գոր չունես, հետո գնում եմ աղոթքի, Սուրբ Հոգին ասում է, այս գումարը դիր այստեղ, ասում է, իմ համար տարօրինակ է, իմ մտքով ես կյանքում ներդրում չեմ անի, դնում եմ 100-ապատիկ, 1000-ապատիկ մինչև ասում է պտուղ եմ ստանում, հիմա սիրելներս, երբ որ դու վստահում ես Սուրբ Հոգուն, դու վստահում ես Աստծուն, դու վստահում ես խոսքին, երբեք դու չես ձախողվի, դու կձախողվես, երբ որ չես վստահում խոսքին, այլ առաջնորդում ես քո մտքով, տիրոջը վստահիր, եկեք այս տեղը արագ կարդանք առակած 3-5-ը, ու ես ուզում եմ մի հրաշք պատմություն պատմեմ, հետո Հովհ Արսենը մի քանիսը կպատմի, կարծում եմ, տեսեք ինչ ասում, քո ամբողջ սրտով ապավինիր տիրոջը, և քո հասկացողությունը մի վստահիր, քո ամբողջ սրտով ապավինիր, քո ամբողջ սրտով հուսա տիրոջը, ու քո առակած 3-5, ու քո հասկացողությունը մի վստահիր, դու քո աչքի առաջին 7-ը, 6-ը, քո բոլոր ճանապարներում ճանաչիր նրան, գիտեք, ես ինչ ա քո բոլոր ճանապարներում ճանաչիր նրան, ես ունեմ ճանապար, ամուսնություն, ընտանիք, բիզնես, գործ, աշխատանք, ծառայություն, կոչում, եկեղեցի, հարևանություն, ճանաչիր նրան, Տեր, ես այս ոլորտում ո՞նց անեմ, սենց արա բալես, Պապ ջան, բա այս ոլորտում ո՞նց անեմ, սենց, մեզ պետք առաջնորդություն Սուրբ Հոգուց մեր կյանքի բոլոր ոլորտներում, լավ, որ խորանանք ես խոսքից, այսօր վկայությունը, տեսեք, Հովհ Արսենի հետ գնում ենք Գորիսից Խափան, ու ճանապարի կեսերն էր, ուղղակի լսում ենք, երաժշտություն ենք միացրել, խոսքից ենք խոսում, փառաբանում ենք, ու այնքան ուժեղ, Հովհ Արսենը քշում էր, ես կողքն էի, ու մի պահ ես սենց գիտեք ինչ կարգի, որ սենց Սուրբ Հոգին եկավ նստեց մեր մեջտեղը, ու այն կարգի, որ ես այս կողմ չէի կարողանում նայ, սենց ասում եմ, արս Սուրբ Հոգին եկավ, եկ սենց, հա շուպվանից էր ստեղ, բայց ես հասկացա, որ ինքը եկավ կոնկրետ բան ուներ ասելու մեզ, Սուրբ Հոգին եկավ ու խոսեց մի քանի բան, որ հստակ խոսեց, հիմա չեմ կարող ասել, դա կապված էր մեր ծառայության, մեր ընկերության հետ, խոսեց 2 բան հստակ, ու ես ես նստել եմ, ու մեկ էլ մի պա, ոչ թե ինքը գնաց, ես ուզում եմ քեզ ասեմ սիրելիս, որ դու կզգաս Սուրբ Հոգուն միգուցե շատ ուժեղ, իրա ներկայությունը, այդ զորությունը, այն կարգի, որ իմ այս կողմն էր վարվում, որ վարձելի այս կողմ, որ դու զգում ես այս կողմով, ինքը չնայած միշտ այս կողմը զգում, դու այդ կողմ ես զգում, բայց այդ օրը այս կողմ, այս կողմից ես, դու քշում ես այս կողմ կտեք, ես միշտ այս կողմով եմ զգում, մեկ էլ, որ ինքը այս կողմ եկավ, ու հենց ասիր, որ ասցիր Սուրբ Հոգին ստեղ, ես գիտեմ, որովհետև այս կոմից թուլացավ, այս կոմը այս փորից մասից ընենց էի սենց բան է զգում, ոնց որ ինքը ղդիկ բան անի, աստուժորդ, ենքան իրական է Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին ավելի իրական է, քան մենք, քան քո կողքինը, ինքը ավելի իրական է, որովհետև ինքը կար, ու ենքան հստակ էր, տիրոջ խոսքը, եկավ 2 նախադասություն, 2 բան ասեց, ու մեկ էլ սենց ուղղակի թողեց, քեզ թվում է գնաց, բայց Սուրբ Հոգին երբեք չի գնում, Աստծո խոսքը ասում է, հավիտյան քո հետ եմ, հավիտյան ձեր հետ եմ, ամեն, ամեն, ինչ ես ուզում, ուզում եմ Գորիսից պատմես մի քիչ, հալելույա,
Ես ճիշտ ասած ինձ ու փոքին ասեց մի շաբաթով իմ համար առանձնացի ու հենց այդ կարանտինի սկզբներն էր ու ես վերցրեցի իմ աստվածաշունչը ու մի շաբաթով առանձնացա գիտես առաջ այդքան էլ հետաքրքիր չէ երկրորդն ու երրորդ օրը ես ուզում էի խոսայինք սովորեինք իրար հետ ես երկու սուս եմ մնա լուր եմ մնացել Ես ոչինչ չեմ խոսացել։ Ես ուզում եի լսել, որովհետև գիտեք, Աստվածաշունչ շատ եմ տեսել, որ Սուրբ Հոգին ասեց, Սուրբ Հոգին խոսաց, Սուրբ Հոգին ինչ-որ բան հայտնեց։ Չէ՞, բայց մենք ո՞նց ենք լսում իրան։ Թե մենք մենակ պիտի լուր մնանք, որ լսենք, չէ՞։ Այո, այսինքն երբ որ մենք խոսում ենք իրար, մեկնու մեկս գոնե պետքա սուս մնա, որ մյուսը կարնա իր ամբողջ աստծո ասի, մեկն էլ լսի, չէ՞։ Տես չէ, որ երկուս էլ խոսում ենք։ Մեկ-մեկ լինում է, չի աշխատում։ Մեկ-մեկ լինում է, կինս ասում է, լսի ասում է, մեկ-մեկ սուս մնա, որ Վարոն խոսա։ Իմ կինն էլ հակառակն է ասում իմ ջերմ։ Այն օրն է Միլենն էլ ասում է, Վարոն, մի քիչ սուս մնա, թող ասեմ նա։ Այսինքն, բայց նույնն է Աստծո հետ է կատարում, մենք աղոթում, խոսում ենք, բայց երբ ենք ժամանակ տալիս, որ ինքը ասի։ Ու ես երկու օր որոշեցի, առաջ օրը լավ աղոթեցի, երկրորդ, երրորդ օրը ես սուս լուր նստել եմ։ Ունենց հետարքը ինքը որ ես իրան այդ ձև չէ, ես նոր եմ, նոր ուրիշ ձև եմ իրան բացահայտել, ինքը շատ մեր նման հումորով, մենք էլ սենց, լավ եմ դիմացար, երկու օր չխոսացի, ու իմ մոտ սենց բան է, սենց բան է, որ Սուրբ Հոգի դու, ես մի քիչ քեզ ուրիշ ձև էի պատկերացնում այսքան ժամանակ, դու լուրջ բան, ասում եմ լսի, դու ոնց պատկերացնես ինձի, ես տենց էլ կգամ։ Ո՞նց ես ուզում, ո՞նց ես պատկերացնում, լուրջ, կոստյում հագնեմ, սենց գալիս տուք կապեմ, գամ իրար հետ նստենք խոսանք, գտեց գամ, ո՞նց ես ուզում, թե գամ իրար հետ ընկերական, որ մենք խոսացինք, որ Սուրբ Հոգու հետ ընկերությունից ենք խոսալու, ընկերը չդ, ես ընկեր ունեմ, ինքը շատ լուրջ է, ես ընկեր ունեմ, ինքը շատ ջրիկ է, շատ անլուրջ է, ես քեզ ունեմ, դու մեկ-մեկը նենց ես լրջանում, մեկ-մեկը նենց ես ջրիկանում, ու ինձ երկուսն էլ դուր է գալիս, այսինքն Սուրբ Հոգին էլ ունի բնավորություն, ինքը կարա քո հետ քո ուզած ձևով, քո որովհետև ժամանակա ես Սուրբ Հոգուն տեսել եմ իրար հետ պարում ենք, ուրախ պարում ենք, ժամանակա Սուրբ Հոգին, օրինակ երեք ես աղոթում ենք շատ լուրջ է, ինչ որ բանի համար լուրջ է, ասես հիմա առանձնանում ես աղոթքի մեջ լուրջ, բան կար, հետո երեկոյան ես հասկացա ինչ է եղել, ինչ է լինելու, ինչ պետք է լինել, ինչ էր տենց, այսինքն ոնց որ մենք ենք տենց, կարող ենք հիմա ծիծաղենք, մի քիչ հետո ինչ-որ բանի պատճառով լրջանանք, կամ ուղղակի հանդիպենք ինչ-որ մեկի հետ լուրջ թեմաներով խոսալու, ոչ էս անթադ բան անլուրջ կատակներ արանք, ասենք դու անլուրջ մարդ չես, Սուրբ Հոգին էլ այդ ձեր, ու երբ որ դու ընկերություն ես անում, դու սկսում ես իր բնավորությունը հասկանալ, դու սկսում ես իրան արդեն զգալ այդ ձեր, այս պահին պետք է լրջանալ լրջանումը, դու ես լրջանում, ինքը քեզ լրջացնում է, ուղղակի ստեղ ինձ երկու հատ բառ էր ասի Սուրբ Հոգին, ես գրեքը փցրել էի պատից, չէի հասկանում հետը, վստահել և հնազանդվել, ադե հնազանդենք էլի ասում էի, ադե ամեն ինչին հնազանդենք, հիմա էլ, խոսքին, հա ամեն, ինչ գրածա հնազանդենք, բայց հետո հասկացա, գիտեք պրիմիտիվ բաներ իր մեջ է հնազանդություններում, երբ որ Աստված քեզ ասում է, մերիք ճառաչուրը ինձ տերը այդ խոսքը ասելա, ես վիդեո եմ ձապիսարել, հլը չեմ դրել, խոսա, ես հենց հիմա մտնում եմ այդ խոսքը խոսանք, ուղղակի ինքը ասում է, հենց այս պահին, հենց այս ժամանակ դու ինձի վստահի, հնազանդվի, վստահի, որ օրինակ մենք նոր գալիս ենք Ղարաբաղից ենք եկել, ու ճանապարհին մեքենա փչացավ, գիտեք ոնց փչացավ, ինքը սենց գնաց ու կանգնեց, մոտորը աշխատում է, մեքենան չի գնում, այդ դիսկի պլիտա տղա մարդիկ գիտեն էլ ինչա, ու փչացավ կանգնեց, հիմի սարկում են մեքենան մեր մոտ, ու էդի կանգնելա Սիսիանի չոլերում, զանգեր չասած, չոլ, գիտես ոչ մի որ մեքենան էլ տեից ընենց են ասում, չես հասնում մեկին կանգնած, ասես մի բաժակ ջուր տղեք խմեմ, ջուրը սապրծե, վերջը վրուլ մի հատ մեքենա կանգնեց, վրուլին ճանապարհեցի, ասի գնա մոտակա գյուղը էվակուատոր Կանչի գնաց վրուրը ու չկա, զանգում եմ հեն, ասում է հեսա տրակտորա գալիս կքաշեն կտանենք, մեկ էլ ես մնացի ասում, հոպ այդ ընթացքում երկու հոգի աղոթել են, հա քեզ զանգեցի ասացի ոս այս սիտուացիա, ու մեկ էլ ես սկսեցի Հիսուսի հետ շփվել, ասում Հիսուս ջան ինձի մի հատ բան ասա, ես որ եկա դու սկսեցի երաներիները բացատրել, ու մենք այդ թեմայից խոսում ենք, լսի մեկ էլ ես հիշեցի,
որ մենք ունենք հեշտակներ։ Ասի Սուրբոքի ջան, մեր մեր հեշտակներին մի քանի րոպեով կարամ ես զբաղացնեմ, ասեցի իրենք քո ծառը, ձեր ծառը հոգիներ են։ Ասի ես հենց հիմա ուզում եմ այս մեքենան քշելով ես քշեմ ու վարելով գնանք, ոչ թե էվակուատոր գա, տրակտոր գա քաշի տանը։ Ու գիտես ինչ եղավ։ Ես խոտ տվեցի ու մեքենան գնաց։ Մինչև արհեստավորի տնից 100 մետր եկան, ես անգեցի վրուին, ասի վրու ջան, այդ տրակտորը պետք չի, դու սպասի փողոցում, ես իրան վերցեցի, եկանք հասանք, մինչև արհեստավորի տան փողոցի բանը եկավ հասավ մեքենան։ Այսինքն ու բան էր, նենց հետարքի էր, պանիկա չկար, որովհետև աստվածի հետ ինչ պանիկա, ինչի մասին է խոսքը, գիտես, երբ որ քեզ, երբ որ դու մենակ ես փողոցում, ինչ-որ մի անապատում մենակ ես, կարա պանիկա լինի, բայց եթե դու աստծու հետ ես, ինչ պանիկա։ Որտեղ ուզում ես եղի, եթե դու գիտես դու աստծու հետ ես, չկա պանիկա։ Չէ, աշված, ես կարա այդ դռները փակեի ու ինձ Սուրբ Օքին բերեր ստեղ, մենք ուղ եթեր անեինք, էտի մի քանի ուղի եթեր հետո, բայց կխոսանք այդ մասին, ոնց որ Փիլիպոսը հայ հայեր էլի, էտի ծածկի լիներ բանը, ուրեմն ինչ վերաբերվում է հավատալուն, ես հասկացել եմ մի բան Աստծո խոսքից, որ ինչպես հավատում ես, տենց է լինում է։ Եթե դու հավատայր, որ տրակտոր կգար կամ էվակուատոր կգար, ես դրա հավատայր, ես դրա գաղութեր, տենց կլիներ։ Վար, գիտես ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, որ մեզ համար Աստու շնորհքը անկարելին կարելի է սարքում, այո, փչացած ջարդված մեքենա, դիսկին կտրած մեքենան, գալիս ասում ես Սիսիանից Եղեգնաձոր սիրելներս, էդի աղջիկները չեն հասկանա, էդի տղերքը կհասկանան, որ երբ որ դիսկին կտրած է մեքենան, դիսկի չկա, ինքը գալիս ասում է Եղեգնաձոր, դու արդեն դիսկի մեքենա ես քշում, հասկանում ես, ոնց է Աստված քո հետ համագործակցի, քեզ Աստուն պետքա դու գնաս ուղիղ եթեր տա, մենք չուշացանք ուղիղ եթերից, ինձ տերը մի քանի օր առաջ ասեց, իմ ողորմությունը վիդյոն դրել եմ, իմ ողորմությունը ինձ իջացրեց երկիր, իմ շնորհքը քեզ բարձրացրեց, նստացրեց իմ կողքը, ու ես հենց ասում եմ, ինչ նորից ասեց, ասեց, իմ ողորմությունը ինձ դարձրեց մարդ, գրել էի, բան էի գրել, իմ շնորհքը քեզ դարձրեց, բան չեմ ուզում ասեմ, բայց քեզ դարձրեց Աստծո զավակ, քեզ դրեց իմ կողքը Քրիստոսի մեջ, ամեն, ես ուզում եի ուղղակի, ուզում եմ այս ասելով այս վկայությունով, ուզում եմ հաստատեմ այդ բանը, որ Աստված ուզում է մեր կյանքում խառնվի, ամեն, ինչ-որ բանով, գիտեք, մենք Աստծուն նետրալ ենք պահում, մի խառնի, ես հիվանդը ոչինչ դեղ կխմեմ կլավան, դու ընդեղ դու իմ Աստված, սենց ես անում, ատենց է լինում է, դու հավատում ես, որ դեղով կլավանաս, քո հավատքով քեզ լինում է, ես ուզում ասեմ, որ Աստված ուզում է խառնվի մեր կյանքում, ուզում է հրաշքներ, նշաններ, լավ բաներ, բայց մեկ-մեկ մենք կրոնական բանով ասում ենք, ոչինչ առանց քեզ է յոլա կգնան, չէ, այս լուսեր գնաց եկավ, ու հետաքրքիրը գիտես որ ինտերնետ ունենք, կարծում եմ ունենք, որ չի անջատվել ունենք, գիտես հետաքրքիրը որն է, ինչքան տեղ ես տալիս Աստծուն, այնքան էլ հրաշքներ, նշաններ, գործեր, այդ վստահությունը որ ասում եմ, վստահել, այդ վստահությունը քեզ տալիս է մեծ տեղ որտաս Աստծուն, քո կյանքում վստահում ես այս բնակավարը, այս բնակավարը, այս բնակավարը, եթե Միլենա Գասպարյանը մեր Միլենն է, չի՞, հա, բան դրսում են, երևի նայում, այսինքն դու տալիս ես ամեն քո կյանքի բնակավարը իրա ձեռքերում, դու վստահում ես ամեն ինչը, եթե ու հիմա, այ հիմա մարգարեական խոսք եմ ասում, եթե ընտանեկան հարց ունեք, եթե ֆինանսական հարց ունեք, եթե ինչ-որ նյութական հարց ունեք, վստահեք, վստահեք Աստծուն, ամբողջությամբ, սենց աղոթեք ու տվեք իրա ձեռքերը, ի՞նչ է նշանակում աղոթել և տալ իրա ձեռքերը։ Մի բան ասեմ, հետո խոսենք այդ մասին, տեսեք սիրելներս, դե Աստծո խոսքում գրված է սենց, ուրեմը դա իմ կյանքում կլինի, սենց չի, եթե Աստծո խոսքում գրված է սենց, կպնելու դրան կպնելու համար պետք է հավատք, այո, այն ինչ որ խոսքում գրված է, իմ ու քո կյանքում պիտի լինի ու կլինի,
բայց եթե ես դրան չեմ հավատում, դա չի լինի կյանքում։ Հիմի տեսեք, ես շատ եմ ասել, լիքը խոսմունքներ կա, բայց եթե ես դրան չեմ հավատում, այդի կողքով դրանք կողքով անցնելու են, այո։ Ես շատ եմ սիրում խոսամ 12 լրտեսներից։ Տեսեք, ինչի հավատացին այդ ունեցան։ Ով ինչ ասեց, այդ ունեցավ։ Բոլորը նայեցին նույն երկրին, բոլորը տեսան նույն Աստված խոստումք է, Աստված խոստացել է, ասել էր այդ երկինը ձեզ եմ տալու, գնացեք լրտեսեք, Աստված չասեց, գնացեք հետ եկեք, ասեք դուք կարաք հետ ունենաք, թե չէ։ Նայեք, այս շատ կարևոր է, սիրելիներ, Աստված կակրած գիտեր, որ դուք չեք կարա, դրա համար ուզում էր մտցնել, որ դուք տեսնեք Աստծո ձեռքը։ Այո, որտեվ ինքը կարա, նույնը Աստծո խոսքն, Աստված չի ասում, դու կարդատես, դու կարաս բժշկվես, թե չես կարա, դու կարդատես, դու կարաս օժնվես, կարաս բարգավաճես, թե չես կարա, դու կարդատես, ոնց ես բժշկված, այո, այո, ոնց ես քեզ բժշկել, բայց տեսեք ինչ եղավ, Աստված չէր ասել, դու գնացեք, եկեք, բան տվեք, ասեք, կարանք թե չէ, անալիզ արեք, Աստված տես չէր ասել, սիրելիների, ես ուզում եմ, դու ուղակի վերցնես ես, բայց շատ ուժեղ բան ես, հա, ես, Աստված չէր ասել, գնացեք, եկեք, կոմենտներ արեք, չէր ասել, Աստված ասել, լրտեսեք, եկեք, սո, լրտեսեք, գնացեք, տեսեք, էդ ինչ երկիր է, ու վերջ, սուս մնայն ահագին լավ կլինի, այո, շատերի համար ավելի լավ է լռենք, քան ստե խոսեն, լավ է, լավ է, տեսեք, լիքը լավ է, որ լիքը մարդիկ սուս մնան, այո, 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 հիմա Աստված չի ասում, ես ասեմ, ուղիղ համեմատական է քանանի երկիրը Աստծո խոսքի հետ, հիմա էս հայտնության մեջ, խոստմունքի երկիրը, Աստծո խոսքի մեջ, նոր ուխտում մենք տեսնում ենք խոստմունքներ, Աստված չի ասում, մտեք խոսքի մեջ, դուրս եկեք խոսքից, քննեք խոսքը, դուրս եկեք ու ասեք, մենք կարանք ունենանք, թե չէ բժշկություն, մենք կարանք ունենանք բարգավաճում, թե չէ, բանը, ֆինանսը Աստծուց է, թե չէ, ֆինանսը օրհնություն է, թե չէ, արդարեմ, թե արդար չեմ, սուրբեմ, թե սուրբ չեմ, տենց չէր, սիրելիներս, Աստված ասում է, մտեք, լրտեսեք, որովհետև ես ձեզ տանում եմ ընդեղ, 10 դուրս եկան, բոլորն էլ իշխան, իրանք ոչ մեկ, մենք չենք կարող, 10, 12-ն էին, 10-ն էլ էին իշխան, 2-ն էլ էին իշխան, դու չմտածես, որ Հեսուն ու Քաղեբը իշխան են, մնացած 10-ը դեռ հասարակ մարդիկ են, բավոր Վալոդը, չգիտեմ, բանը, Փոսփորող Գուգոն, տենց չէր, բոլորը գրած է իրանց ցեղից իշխանային, բոլոր իրանց ցեղից զորավոր են, լուրջ մարդիկ են, ու ինչ կատարվեց, Աստծո խոսքը ասում է, որ Հեսուի Քաղեբի վրա իմ բարերով մի այլ տիպի հոգի կար, հենց տենց ուրիշ հոգի կար, ու Հեսուն էլ ինքը Աստվածը վախ էր ու Աստծո հետ ուներ փոխհարաբերություն, ուրեմն էս 10-ը կան, ասեցին չենք կարա մենք ժառանգենք, Աստված ասեց ճիշտ եք ասում, չեք կարա, դուք չեք, բարից բուն իմաստով ասեցին չենք կարա, Աստված ասեց չեք կարա, են երկուս ասեցին կարակ, կարանք, մենք կժառանգենք, Աստված ասեց ապրեք, դուք կժառանգեք, հիմա սիրելիներս, ինչ ենք մենք խոսում, ինչ ենք մենք խոսում, խոսում ենք այն, ինչ որ Աստծո խոսքն է ասում, մենք խոսում ենք այն, ինչ որ խոսքն է ասում, թե մենք խոսում ենք խոսքին հակառակը, տեսեք, խոսում ենք այն, ինչ որ իրավիճակն ասում, տեսեք, սենց սիրուն եկանք հասանք այս խոսքին, Հակոբոս 4:7, արդ հնազանդվեք Աստծուն, քո ասած տեղն է, արդ հնազանդվեք Աստծուն, դիմադրեք Սատանային կամ դեմ կանգնեք Սատանային եւ նա ձեզանից կփախչի, հիմա երկու բան է, հնազանդվեք Աստծուն, դեմ կանգնեք Սատանային եւ նա ձեզանից կփախչի, հոգեոր մարդիկ մի քանի սխալ են անում, առաջին սխալը, իրանք դեմ են կանգնում Աստծուն ու հնազանդվում են Սատանային, օօ, հովի վարո, ես ինչ ես ասում, մենք տենց բան չենք անում, մենք ոնց կարանք Աստծուն դեմ կանգնենք, մենք հավատացյալ ենք, ոնց կարանք հնազանդվենք Սատանային, ձեր խոսքերով, այո, երբ որ դու խոսում ես այն, ինչ որ Սատանան է ասում, որ դու խոսես, երբ որ դու խոսում ես Աստծո խոսքին հակառակ, դու դեմ ես կանգնում Աստծուն, ի՞նչ է դեմ կանգնել, դու թույլ չես տալիս, որ Աստված գործի, ու դու հնազանդում ես Սատանան, այսինքն ի՞նչ ես անում, ինքը ասում է, խոսա հիվանդություն, դու խոսում ես հիվանդություն, խոսա աղքատություն, դու խոսում ես աղքատություն, խոսա քո երեխու վրա, որ ինքը մարդ չի դառնա, դու խոսում ես, հա դե ի՞նչ եմ անում, որ դու հնազանդվում ես Սատանային, էլ ի՞նչ եմ անում, դու դեմ ես կանգնում Աստծուն,
Իսկ որ դու հնազանդվում ես ու դեմ ես կանգնում ասում, միանշանակ չարը չի փախնի քեզանից։ Բա ինչ պիտի անեմ։ Հստակ գրած է։ Հստակ գրած է։ Հնազանդվիր Աստծուն ու դեմ կանգնիր Սատանային։ Երկրորդ սխալը որ անում են հավատացյալները։ Իրանք սենց են մտածում, Աստծուն հնազանդվել է, դա իմ գործն է, ես հնազանդվեմ Աստծուն, բայց Սատանային դիմադրելը կամ դեմ կանգնելը դա հովիվի գործն է։ Ես հնազանդվեմ Աստծուն, զանգեմ հովիվը գա իմ կյանքում դիմադրի Սատանային։ Սիրելներս, սա հին ուխտը չի։ Նոր ուխտում Աստված ամեն մեկի հետ խոսում է, ասում է՝ դու հնազանդվի Աստծուն, դու դեմ կանգնես Սատանային։ Դրա համար ամեն մեկին տվել է հոգևոր սպառազինը։ Ամեն մեկին, ամեն մեկին։ Չի տվել մի քանի հոգու, ասել է մնացածին պաշտպան։ Ամեն մեկին է տվել հոգևոր սպառազին։ Ամեն մեկին է տվել իշխանություն։ Ամեն մեկին է տվել դիր, երբ որ իրանք վերեստին ծնվեցին, իրանք ստացան այդ սպառազինը, ոչ թե մի քիչ սենց խորացան, հետո նոր Չէ, ոչ ոք ոչի բան ձեռք չբերեց Աստծուց ինչ որ բան։ Հենց մարդը ապաշխարում է, ինքը անմիջապես իրան տալիս են սրբություն, արդարությունը, իշխանությունը են տալիս, սպառազինությունը են տալիս, հոգու պտուղներն են տալիս։ Դրա համար սպառազինությունը քոնն է, Աստված ինչ ասում, չի ասում գնա ինչ որ տեղից առ կամ ձեռք բեր կամ վաստակի, չէ, ասում է հաքի։ Այո, այսինքն հաքի է շորը։ Այսինքն դա սախտրված է, ոնց որ է սեղանի վրա դրված է բոլորը, դու պետք է վերցնես դա ու օգտագործես։ Ոչ թե թողես, շատ լավ է, ես ունեմ, այս պատկերացեք սա փոխա, ես ունեմ սպառազինություն, մեջն է սախտրած, ու դες լավ է, ես ունեմ։ Այդքան էլ ոչի բան չի անում։ Հետո, երբ որ գիտես արդարության զրահա գրած, բրոնիա գիտես, ինչա բրոնժիլետ, բանակը որ ծառանի, բրոնժիլետ հակած կլնես։ Չեմ հակել, բայց հա, գիտես էդ ինչա։ Որ թշնա, որ խփեն չսպանի։ Այսինքն, եթե դու էդի դրել ես տուփի մեջ ու գնացել ես թշամոտ կռվելու, քեզ խփեն սպանելու։ Սպանելու։ Այսինքն դու պետքա դա հակնես։ Էդ էլ Աստված քո փոխարեն անի։ Տվելա հակի։ Հիմա գիտես շատ կներես, շատ ծույլ քրիստոնյաներ մտածում են ամեն ինչը, իրանք այնքան որ ապաշխարեն ու սպասեն, թե երբ պետքա ամեն ինչը լինի, բայց ամեն ինչը տվել են, դու պետքա սկսես օգտագործել։ Մենք սյոտակի խոսանք ոնց օգտագործել։ Ոնց։ Հիմի երկու քայլ կա, ես ուզում եմ հակեզ ընդհատեմ, որ ասեմ, դու ասում ես, ես եմ քեզ ընդհատում ու ասում։ Ու նույն բանը, ես ուզում եմ ասեմ, հիմի խոսանք ոնց, դու ասում ես, հիմի նայ։ Առաջի բանը, որ ես անցած ուղի եթերին, ցավոք դու չկայ, բայց ես արեցի այդ ուղի եթերը, ես խոսացի իմանալու մասին։ Հիմի ես ոնց օգտագործեմ $100, եթե այդ $100 իմ գրպանում է, բայց ես չգիտեմ։ Ինչքան է լինում, որ շարվարից գրպանում 5000, չգիտեմ, կոմոդ երևի շատ չի լինում։ Հա, մոռանում ես, հանում կախում ես կամ 10000, շուտով $100-ներ, հանում կախում ես, հետո գնում ուրիշ բան ես անում, հետո ջինսը թափում ես ու այդ ընթացքում գումարը պետք ավտոյից վերցում ես, ծախսում ես, մեկ էլ ձերքը տանում ես, վայ, 10000 էլ կա։ Այսինքն, եթե դու չգիտես, որ դու ունես, դա քեզ ոչ մի օգուտ չի տա։ Առաջի բանը, որ հավատացյալը պետք է իմանա Աստծո զավակը, որ ինքը ինչ ունի, հենց այն ժամանակ, ոչ թե կունենա, այլ ունի, երբ որ ինքը վերստին ծնվեց, սա էս է։ Իսկ ում պարտականությունն է սովորացնել, եկեղեցու։ Եկեղեցու։ Առաջի, երկրորդը, իրա պարտականությունն է, որ ինքը սովորի Աստծո խոսքից։ Եկեղեցու, արի ճշտենք, մենակ հովի պարտականությունը չի սովորացնել, եկեղեցու, որ այսքան բոլորը պետք է լինեն սովորած այդ, բոլորը պետք է իմանան ու մեկը մեկին դա սովորացնի։ Այո, այո, եկեղեցին հովի մեջ է, սիրելիս, եկեղեցին հովի մեջ է, սա շատ կարևոր է։ Այո, խոսում ենք այն, ինչ որ ունենք, թեև դեռ չենք տեսնում, եւ նաեւ խոսում ենք, հիմա մենք խոսալ ենք այն, ինչ որ ունենք Տաթև Բեկզադյան, իմ ազգանունից է, կարող ու նաեւ արդեն տեսնում ենք, Տաթև ջան, որովհետեւ բաներ կա, խոսացինք չունենք, բայց խոսացինք ու ունեցանք, ու մեկ էլ ունեցանք, այո, ու ուզում ենք դրա այսօրվա մեր ուղի եթեր դրա մասն է, որ այդ ո՞նց եղավ, որ մենք նաեւ ունեցանք։ Հիմի առաջի բանը ես պիտի իմանա հստակ, որ ես դա ունեմ, ես արդար եմ, թե արդար չեմ, ես խոսքից, ինչ իմանում ենք, իմանում ենք խոսքով, խոսքով տեսանք, հավատացինք խոսքին, եթե չտեսնես, չես կարող ունենաս, եթե չտեսնես խոսքում, չես կարող հավատաս, պիտի տեսնես, հիմա,
խոսքում տեսանք հավատացինք, ո՞նց հավատացինք։ Սովորածա, դու լավ ես։ Այսինքն ո՞նց հավատացա։ Խոսա, չէ, նայ, ես խոսքում հավատքը խոսքին վստահելուց, հավատքը լսելուց, լսելուց, այսինքն լսեցինք լսել խոսքը։ Լսեցինք խոսքը, հավատացինք, ասացինք, խոսացինք, ունեցանք։ Լսելու լսեցինք խոսքը, այստեղ հավատք առաջացավ, սկսեցինք ասել, ինքը մի քիչ ավելի խորն է, որովհետև լսեցինք ինչը լսեցինք, որ խոսքը լսեցինք։ Նայ, ես Ռոմեացիս 1:16-17 իմոց սենց հերթականությամբ գրած, ով Արսենը չգիտի իմոտ ինչա գրած, ինքը ինձ դրդումա բերումա սրան, ինձ դրդումա բերումա սրան։ Ես նույնիսկ ուղիղ եթե սկսելուց առաջ չգիտեի ինչ ենք խոսալու։ Ինչից են։ Տեսեք, ես ավետարանը ամոթ չեմ համարում։ Ինչը ամոթ չեմ համարում։ Ավետարան, բարի լուրը։ Չափազանց բարի լուրը։ Չափազանց բարի լուրը ավետարանը Աստծո ամբողջ խոսքի մեջից նոր ուխտից ավետարան Հիսուս Քրիստոսի։ Այն լուրն է, որը որ բարի է բոլոր մարդկանց համար, քանի որ Աստծո զորությունն է ամեն հավատացյալի փրկության համար։ Ինչն է Աստծո զորությունը ում համար? Ամեն հավատացողի։ Այսինքն մենք ունենք 3 բան: ավետարան, զորություն, հավատացող։ Եթե զորությունը Աստուծո, սիրելի, շատ ու շատ երեք, ես շատ կարևոր է։ Ավետարան, զորություն, հավատացող։ Հիմի, զորությունը ոչ մեկի հետ կապ չունի, սա Աստուծո։ Զորությունը Աստուծո դինամոս բառնա հունարեն, զորություն բառնա սա Աստուծո։ Նաև կարողություն բառնա դինամոս։ Հա, հիմի, ուրեմն եթե չկա զորություն, ուրեմն ավետարանը չի խոսում։ Այսինքն, երբ որ մենք ավետարանը խոսում ենք, զորություն առաջանում։ Զորություն առաջանում։ Այդ զորությունը կպնում է երրորդը, հավատքով։ Դու խոսում ես ավետարան, ստեղ առաջանում է զորություն, ես կպնում եմ այդ զորությունը հավատքով։ Մի հատ պատկերացա, ես կողքից մարդ եմ, քեզ լսեցի, դες ճիշտ եմ հասկացել։ Ես լսեցի Աստծո խոսքը, որը որ բարի։ Օրինակ, կույրի համար ո՞րն է բարի լուրը։ Որ դու կտեսնես։ Մեղավորի համար, շնացողի համար ո՞րն է բարի լուրը։ Որ քեզ ներելեն։ Աղքատի համար ո՞րն է բարի լուրը։ Դու հարուստ ես։ Դու հասկացել ես։ Հիմա հոշմատացում։ Շարունակում ենք։ Շարունակում ենք։ Այսինքն, լսեց բարի լուրը, Աստծո խոսքից բարի լուրը լսեց, չափազանց։ Երբ որ լսեց ու հավատաց, զորությունը կպավ, չէ, մի ոպե, զորությունը կպավ, երբ որ բարի լուրը ասեցին, ինքը հավատքով կպավ այդ զորությունը, մի ոպե, հավատաց այդ դրան, ավետարանին, այդ զորությունը իր մեջ գործեց, մի ոպե, այսինքն իրար հետ կպան այդ իրեքը, սկսեց աշխատել, իրար կպցնումա հավատքը, ավետարանը, զորությունը ասենք թե կա, զորությունը մեջ։ Հիմա, այսինքն եթե ավետարան չի, կոպիտ ասած կտրտում ենք, հիմա ծամում ենք, մանը կտրտում ենք, սիրելիներս, նայեք, միանշանակ մի քանի օր առաջ հատերը խոսացես, 3 օր առաջ, ես դեր ոչ 2000 տարի առաջ ա խոսացել, ինձ բացատրել, ասել է տղաս, նստի, լսի։ Հիմա նայ, եթե արի քո վրա վերցնենք, դու խոսացողն ես, ես հավատացողը։ Եթե դու չես խոսում ավետարանը, հերոմիգնա։ Եթե դու չես խոսում ավետարանը, զորությունը չկա։ Այսինքն, եթե դու խոսում ես խոսք, բայց դա ավետարան չի, զորությունը չկա։ Եթե զորությունը չկա, ուրեմն չի խոսվում ավետարանը, ու դրանց էլ հավատք չի գալիս։ Այսի երկրորդ մասնը, այսի մյուս կոմնը, եթե զորությունը չկա, ուրեմն խոսվում է ոչ ավետարան։ Տենցա թե չէ, որովհետև ավետարանն է զորություն փրկելու ամեն հավատացողին։ Ավետարանը ունի զորություն։ Ավետարանը, հիմա, եթե չի խոսվում ավետարան, ուրեմն 100% զորության հարցը փակված է։ Իսկ եթե խոսվում է ավետարան, ստեղ գալիս է 50-50, հավատաց կպավ, չէ հավատաց, չէ կպավ։ Այսինքն, հասկանում ես, ժողովուրդ, հասկանում եք, հիմա ասած, ես շատ կարևոր է, որ հասկանանք, կա ավետարան,
50-50-ն է, ես հավատացի վերցրեցի, չհավատացի, չվերցրեցի։ Նույնիսկ եթե ավետարան խոսամ, բարի լույս խոսամ, բայց ես չհավատաս, չեմ վերցրեցի։ Չէ, չեմ վերցրեցի։ Բայց զորությունը կա, որովհետև Հիսուսը խոսում էր, զորությունը կար, փարիսեցիները չկպան։ Ապրես, այդ զորության վրա բացարձակ չեմ կասկածում։ Ուղղակի հարցադրումը սենց է։ Մարդիկ հարցնում, բայց ինչի՞ չի աշխատում։ Երկու բան կա, կամ ավետարանը չի խոսում, կամ ես չեմ հավատում, կամ չես հավատում։ Ինչ է հավատք, նորից են գալիս, դե ես հավատում եմ, ինչ հավատք, վստահում ես խոսքին, ավետարանին, որ այնա ճիշտ։ Նայեք, սիրելիներս, ավելի հեշտ է բժշկին վստահել, քան թե Աստծո խոսքին։ Մարդկայնորեն հեշտ է, գնացի բժիշկը ասեց դրական է։ Մեր մոտ երկու դեպք է եղել, բժիշկը ասել է դրական է տեստը, բայց նայում ենք Աստծո խոսքը, ասում է բացական է։ Եկել է Աստծո զավակը, զանգել է ինձ, մեր եկեղեցում է եղել, ուրիշտեղ չի եղել։ Գնացի տեստ արեցի, բժիշկը ասեց դրական է։ Հենց այդ ժամանակ, երբ որ ես խոսում եմ, Հովհաննես Արսենը դրսում ինձ սպասում է, որ գնայինք։ Ես ասում եմ, էդի բժիշկն ասել դրական է։ Քեզ անցկացրել են կարանտին, այո, ես կարանտին եմ։ Բժիշկն ասել դրական է, այո, Աստծո խոսքը ինչ ասում, բացական է։ Տենց է թե չէ, տենց է ասում Աստծո խոսքը։ Ո՞նց է ասում Աստծո խոսքը, որ բացական է։ Աստծո խոսքը ասում է, որ դուք բժշկված եք Հիսուսի մերկերով, դուք հիվանդ չեք։ Հիմա, այդ չի եղել Լոս Անջելեսում, այդ չի եղել Ամերիկայում, սիրելին ես, ես եղել մեր եկեղեցում, մեր եկեղեցու քույրիկներից։ Միլենին ասել եմ, խոսի զանգի, խոսել է, հետ եմ եկել խափանից, զանգել եմ, ոնց ես, սենց, ասել եմ, ուսումնասիրում ես խոսքը, գտնում ես տեղել ու ես հրճակում եմ, որ դու Հիսուսի անունով բժշկված ես, ասել է, ես Հիսուսի անունով առողջ եմ։ Խոսել եմ երեք օր, ասել եմ, սա գիշեր չքնես, հանի խոսքը դավանի խոսքը, հանի խոսքը դավանի, հազար խոսք անի, դավանի այդ խոսքը, առավոտյան զանգել ասել է, Հովիվ ջան, կատարյալ բժշկված եմ, համը, հոտը, սաղ տեղնա, ոչ մի վատ չեմ զգում, ասել եմ, դե հիմա պետությունը ասել է, մնաս կարանտինի մեջ, մնա կարանտինի մեջ, բայց դու բժշկված ես։ Երկրորդ դեպքը, Հովիվ ջան, տակություն ունեմ տտտտտ, խոսքի ինչ ասում, դու բժշկված ես, դու բժշկված ես Հիսուսյանով, եկել է, հրճակել ենք, աղոթել ենք, եկել է, տկար, գնացել է, կատարյալ առողջ։ Մի հատ կարելի է մի բան ասեմ։ Իհարկե։ Այսինքն, եթե մարդը պրակտիկ, այսինքն ռուսերն ասում էլի, պրակտիկավայց արեց խոսքը, գիշերվա ընթացքում առավոտը տեսավ արդյունքը։ Այսինքն եթե խոսքը գործում, այսինքն եթե ինքը դրանից առաջ պրակտիկաված աներ խոսքը, ինքը չէր հիվանդանա։ Չէր հիվանդանա։ Աստծո ժողովուրդ, կա երկու բժշկության հետ կապված, կա, ես ուզում եմ մենք մի բան խոսանք, որ եթե ինչ-որ մեկը հիվանդացել է կամ եթե ինչ-որ մեկը հիվանդանում է, ժողովուրդ, այդ մի տենց վտանգավոր բան չի, սիրելիներ, ուղղակի մեր համար Աստծո ժողովուրդ, թանկ Աստծո ժողովուրդ, կա ոնց որ կա ճանապարհ, մենք կարող ենք հավատալ չհիվանդանալու, բայց մենք կարող ենք հավատալ հիվանդանալուց հետո բժշկվելու։ Քեզ պատմել եմ, մի քանի օր առաջ 1.20 մետր երկարությամբ հինգանոց ուգոլնիկ, սենց ուգոլնիկ, հաստ կոմունիստական ուգոլնիկ չէ, կներես կվադրատ, գործ ենք անում եկեղեցում, շինարարություն ենք անում, ռեմոնտ ենք անում, ոնց ենք իմանում, ինչքան ենք խոսել, այսքան։ Ուրեմն ասեմ, որ մենք մեծ արդյունություն ենք սպասում, այս երբ որ եկեղեցին բացվի, մեծ արդյունություն, հիմա զինվում ենք աստվածաշնչերով, վերանորոգում ենք եկեղեցին ու լիքը մարդ ենք սպասում, նենց որ սիրելի եղեգնաձորցիներ ու վայեցձորցիներ, կարանտինից հետո համեցեք, ինչ է կատարվում, երբ որ մենք ռեմոնտ ենք անում, այդ ուգոլնիկը ուղղակի սենց գցեցի մեր եղբայրներից մեկը, որ սվարկանի ու ընկավ ոտքիս մեջտեղի մատին, դե ինչ կլինի, ընկնել ու իր անկյունով, սենց այսենց անկյունով, այսենց անկյունով ընկավ, մի անգամ ինձ ուռեց, դարավ մանուշակագույն, չկապտեց, դարավ մուգ մանուշակագույն, եկա տուն ուռած, նայում եմ, թե չեմ պատմի քեզ, Ղարաբաղում էր, չեմ պատմի,
ձերքս դրել եմ, ասել եմ Հիսուսի անունով առավոտյան բժշկված եղի։ Ոչ կարողանում եմ ոտը շարժել, ոչ կարողանում եմ մատը շարժել։ Ոչինչ պրակտիկ բաներից ենք խոսում։ Այս ամեն ինչը ոնց է կարելի։ Պետք է պրակտիկ խոսանք, որ ցույց տանք նաև դա պրակտիկորեն ոնց է աշխատում։ Ինչ գործում է, խոսքը գործում է, պետք է օգտագործես սիրելիս։ Ասել եմ Հիսուսի անունով առավոտյան ոչ մի բան չիննելու, ոչ մի ուռացություն։ Ու առավոտյան այդ գիտեք ոնց է, երբ որ դու ցավից չես կարողանում քնես, որտեվ միամիտ ոդքդ կպնում է մահճակալին, ու առավոտյան արթնում ես ու ինադու սենց ես անում ոդքդ ու տեսնում ես ցավ չկա, այդպես էլ ուրախությունից թռնում ես։ Ու հենց ուրախությունից թռա, ասում եմ, ի՞նչ լավ է բժշկվեց, գիտեք Սուրբ Հոգին ինչ ասեց։ Դու կարայր այդ բժշկությունը ունենայր հենց այդ վայրկյանին։ Ու ես հասկացա, որ ես խոսացի առավոտյան, ես հավատացի առավոտյան, եղավ առավոտյան։ Մարդիկ 10-ը խոսացին, որ չենք կարա, եղավ չենք կարա։ Երկուսը խոսացին, կարանք, կարան։ Դու ո՞նց ես հավատում, ո՞նց ես խոսում, տենց լինում է։ Ու Սուրբ Հոգին ասեց, խոսեր հիմա, կներ հիմա։ Ու ես հաջորդը ի՞նչ եմ անելու, ի՞նչ, ո՞նց եք մտածում։ Հիմա, հիմա, այսինքն մենք սովորում ենք։ Այո, մենք սովորում ենք սիրելիներս, ու չենք թաքցնում, որ սովորում ենք։ Ու եթե ինչ-որ բան չգիտենք, չենք թաքցնում, որ։ Այո, այո, ոչ ամոթ չի։ Ամոթ չի, բայց սովորել լավ բան է։ Այո, ու կիրառելն է լավ բան։ Շարունակենք այս խոսքը։ Կանչն է։ Շատ խորն է այս խոսքը։ Նա ու ասում է, որտեվ Աստծո զորությունը ամեն հավատացյալի փրկության համար նախ հրեայի, ապա հույնի։ Հիմի 17-ը, որովհետև Աստծո արդարությունը կամ արդարացումը, թե ինչպես է Աստված արդարացնում, նրա միջոցով է հայտնվում։ Ես այսօր այս խոսքը ուզում եմ բացեմ։ Տեր ինձ նստասվելա բացել է այս խոսքը, ես ուզում եմ այսօր բացեմ։ Ավետարանով Աստծո արդարությունը, ոչ թե Աստծո արդարությունը, թե Աստված ինչքան արդար է, այլ երբ որ դուք արդած բնագիրը գրված է, որովհետև ավետարանով, ավետարանի մեջ երևում է Աստծո արդարացումը, թե ինչպես է Աստված արդարացնում։ Ավետարանը, որը որ բարի լուրն Աստծո խոսքի մեջից, սիրելներս, ցույց է տալիս, թե ինչպես է Աստված արդարացնում, իսկ ինչպես է Աստված արդարացնում, ի՞նչ է արդարությունը։ Դու մեղավոր ես, դատա, ես դատավորն եմ ու կա մեղադրյալ, ես ուզում եմ ցույց տամ ինչպես է Աստված արդարացնում։ Մեղադրյալը եկավ, մենք քեզ ճանաչեցինք մեղավոր սպանության մեջ, դու մեղավոր ես, բայց մենք քեզ ներեցինք, մենք քեզ ողորմեցինք ու ներեցինք։ Սա հին ուխտն է։ Հին ուխտում Աստված ճանաչում էր մեղավոր, ողորմում ու ներում էր։ Նոր ուխտում ավետարանը ցույց է տալիս, թե ինչպես է Աստված արդարացնում, իսկ ինչպես է Աստված արդարացնում։ Դու մեղավոր ես, դու մարդասպան ես, ես քեզ ճանաչում եմ արդար, ես քեզ չեմ ճանաչում մեղավոր, ես որպես դատավոր քեզ արդարացրեցի, դու դառար արդար։ Ինչի, որովհետև եկավ մեկը, ով իմ տղան է, ու ասեց, այդ մեղքը ես եմ գործել, իմ վրա է այդ մեղքը, ինչի ես արդարացրեցի, որովհետև այդ մեղքը ես դրեցի մեկ ուրիշի վրա, ես պատժեցի Հիսուսին, որպիսի արդար ճանաչեմ Արսենին, ու ես Արսենին ճանաչեցի արդար, այսինքն ոչ մեղավոր, ինքը մեղավոր չի, ինքը արդար է, սա է արդարացումը։ Ու Աստծո խոսքը ասում է, որ ավետարանը, ու եթե Աստված արդար է ճանաչում, ոչ ոք չի կարող մեղադրի սիրելիներս։ Եթե բարձրագույն ածյանը ճանաչում է արդար, ոչ ոք չի կարող մեղադրի։ Կան դատարանի ածյաններ, հա, ու դու բողոքարկում ես քո դատը, բողոքարկում ես, վերջում եվրո դատարանում քեզ ճանաչում են արդար, ու բոլոր այն ժամանակի ընթացքում դատերը, բոլորը համապատասխանում աստ եվրո դատարանին։ Ինչ ասում է բարձրագույն ածյանը, դա է ճշմարտությունը։ Բոլոր դատարանները համաձայնվում են բարձրագույն ածյանի հետ։ Իմի բարձրագույն ածյանը արդարացրել է, եթե Աստված արդարացրել է, ով է որ կմեղադրի։ Ու ասում է, ավետարանը ցույց է տալիս Աստծո արդարությունը, թե ինչպես Աստված արդարացնում,
սա հայտնվում է ավետարանի միջոցով, որը սկսվում է հավատքից, ես կարծում եմ բացատրական թարգմանությունը, amplified ու բնագիրը, որը սկսվում է հավատքից, շարունակվում է հավատքով, ինչպես որ գրված է արդար հավատքով կապրի։ Ավետարանը բացահայտում է, դու որ մանկա ստեղ չես գտնի, ես կարծում եմ ինչ որ տեղն ասեմ։ Ավետարանը բացահայտում է, թե ինչպես Աստված արդարացում, մենք խոսացինք, որը սկսվում է հավատքով, հավատքով է, վերջանում է հավատքով ու շարունակվում է հավատքով, որովհետև արդարը հավատքով կապրի։ Այսինքն, եթե գոնե միտեղ հավատքը հանում ես, ինքը կեսից կանգնում է։ Այո։ Այսինքն հավատքով սկսում է, հավատքով ապրում է, հավատքով վերջանում է։ Այո։ Եթե դու հավատքով սկսել ես, հավատքը կեսից հանել ես, այդ չի վերջանում հավատքով։ Կաղում է։ Այո, այո, սխալը գիտեք որտեղ է, որ հավատքով սկսում է գործերով փորձում շարունակի։ Մենք խոսացել ենք, որ այսօր պետք է ինչ-որ մի քանի օրինակ ասենք, ոնց է լինում տենց։ Օրինակ, հավատքով, օրինակ ես մի հատ բան պատմեմ, ոնց եղավ, որ հավատքով մենք շենք առանք։ Պատմի, ոնց եղավ։ Որ շենքը կոնկրետ։ Իրանք 4 հատ շենք են, տեսեք, Հովհաննես Արսենը հետաքրքիր օծություն ունի, դրա համար ես էլ սկսում եմ, որ իմ վրա էլ գա։ Մեղրիում շենք են առել, Ղափանում շենք են առել, Գորիսում շենք են առել, Ղարաբաղում շենք են առել, հիմի Ղարաբաղում շինարարություն է, մնա Գորիսում էլ մի քիչ վերջացում են հսա։ Այսինքն ինքը հավես բանն է, բայց ո՞նց եղավ այդ։ Ո՞նց է։ Ինձ պատմի։ Մենք առաջի անգամ վերցրել ենք պարտքով գումարը, ըհը, ու փակել ենք 4 տարում առաջի եկեղեցու շենքի։ ըհը։ Հետո երբ որ դա վերջացավ, ես հենց արեցի, հետո խոսքում տեսա, որ կարայինք պարտքով չանենք։ ըհը։ Հետո խոսքում տեսա։ Հետո Աստված իմ հետ խոսած, ես ասացի, կարա լինի, որ էլի շենք առնենք, ունենանք, բայց առանց պարտքի, ասեցի, իհարկե։ Դուք պարտք, դուք կարող եք պարտք ունենալ միայն սիրո, դուք մենակ սեր եք պարտք։ Ու ես որոշեցի, որ խոսքով եմ գնալու, հավատքով եմ գնալու։ Ու դրանից հետո, երբ որ մյուս առիթը հանդիսացավ, մենք շենք պետք է առնեի, կարիք կար, միաց այդ պահին ոտրես, սարել էր արդեն։ Երբ որ առիթը հանդիսացավ, շենքի կարիք կար, ես արդեն սկսեցի անել այն, ինչ որ Աստված սովորացրել էր, որ հավատա ու սկսի նայել ու տեսնել։ Ես սկսեցի տներ նայել։ Մենք Գորիսում էինք, թիմով ծառայում էինք, ու մենք սկսեցինք շենքեր նայել, ու գումարը եկավ, մենք պարտքով չենք առել։ Դրանից հետո, ոնց որ սենց բան եղավ, ես ձևը կլինես բառը օգտագործում, ջոկեցի ձևը։ Ձևը հասկացա, ես հասկացա, որ հավատքով, այդ հավատքով սկսեցի քայլել, ես սկսեցի տներ նայել, ես սկսեցի Գորիսում տենց փողոց չկա, մենք թիմով էինք ծառայում, ովքեր որ կհիշեն, ինա Մարիամը ստե, կարծեմ Մարիամն էլ էր մեր հետ։ Ու մենք սկսեցինք տներ նայել։ Համ ծառայում էինք, համ ավետ արում էինք քարոզը, համ էլ տներ էինք նայում ձեռը։ Հետո մենք, երբ որ արդեն գումարը եկավ, ես ասում Աստծո, Աստված ջան, այդ Սուրբոգու առաջնորդություն կոչված, դա հեքիաթ չի էլի։ Ես ասի Սուրբոգի, դու ինձ առաջնորդի որը վերցնես։ Սուրբոգին ինչ հավես արտահայտությունը, Սուրբոգով առաջնորդվել է սիրելիս, դա հեքիաթ չի։ Այո։ Ու Սուրբոգին ինձ կարմիր գույնի դու իդեական կարմիր գույնի դուրը, կարմերը ասենց կարաշնվի ու գույն ցույց տվեց, այսպես այս տիպի գույն ցույց տվեց, ասես ու դուր ցույց տվեց, ասես սենց դուր կլինի, այսինքն դու այդքան նայել ես, հիշի որտեղ է տենց դուր կա, որ գնաս այդ շենքը առնես։ Ու ես մի հատ ունեմ հավանել, շատ եմ հավանել, սիրում եմ սենց կամարաձև պատուհաններ էր, դռներ էր, ասում էի ոնց կուզեմ ես այս տունը, բայց ախր ոչ մի հատ կարմիր այդ կարաշնվիա կարմերոտ դուր չկա, մեկ էլ ինձ ցույց էր տվել, որ դռնից այսպես երեք հատ դուռ ունի այդ մի սենյակը, համ այն սենյակ կարող ես գնալ, համ այն սենյակ կարող ես գնալ, ոնց որ գիտես ոնց մտնես խաչմերուկը, ձեր մեջտեղի սենյակը ունելա դուռ, համ այն ծայրի սենյակը, համ այն սենյակը, հասկացա, հա, ու գիտես ինչ եղավ, ես իմ կնոջ հետ խոսում եմ, ասում եմ, հաս այս տունը շատ եմ հավանում, բայց ոչ այդ կարմրակ առաջնովի դուռն եմ տեսել, ոչ էլ այդ սենյակները կան, ու խոսալով իջնում եմ առաջի արկ։ Խոսացի, խոսում եմ իրատ, մեկ է տեսնեմ ներքևի դուռը, բոլոր դռները կանաչ են, այդ մի դուռը կարմիր է։ Մեկ էլ ասի, հասել եմ իրոպ, այս մի դուռը կարմիր է, ոնց որ թե շենքն է, ու անջատեցի հեռախոսը, բարձրացա վերև,
Ասի խնդրում եմ, էլի մտա իրանց մեջ դերի սենյակ, ասի խնդրում եմ, կասեք այս գարդիոբի հետևը ինչ է։ Ու գիտես ինչ էին արել, իրան գարդիոբ էին դրել, պահարան էին դրել այդ երկու սենյակի արանքի դռների ու այն մյուս սենյակից էլ էին պահարան դրել, որ այդ դուռը չէր երևում։ Ու գիտես ինչն է ծիծաղալու։ Նույնն է։ Մենք այդ գնացինք այն կոմից, պահարանը քաշեցինք, ես որ տենամ, ես պիտի տենամ։ Պահարանը քաշեցինք, պահարանը հետո խալի են կախել, խալին քաշեցինք, տեսամ դուռը։ Ասեցի իսկ այն մյուս պատիկոմը, ասեցի նույնն է։ Այն մյուս պատիկոմը մեր եղբայրներից մեկը լոմով քանդեց ու մենք տեսանք ընդել դուռը։ Այսինքն էդի այն էր ինչ որ դաշ պատկերացնես, իրանք պերեգարոտի պլիտով փակել էին այն դուռը, բայց կար է դուռը, չէր երևում։ Մենք հետո քանդեցինք, ես տեսա էդի, հետո արդեն առել էինք էլի։ Հետո տեսա, ու ինձ սուրբոգին հիշացրեց, ասաց. հիշում ես դու կանգնելու ես, ես քեզ ոնց եմ ցույց տվել։ Դու կանգնելու ես ստեղ, ու դու տեսնում ես այն մյուս երրորդ սենյակը։ Ու էդ ինչ որ ցույց էր տեսի, ես տեսա։ Այսինքն ինքը հստակ է ցույց տալիս։ Բանի կապանի շենքը, ուրեմն ցույց է տալիս, շենք ենք տուն ենք մանգալիս, գումարը քիչ է, տները թանկ են ու լավը չեն։ Որը նայում ենք, լավը չի, խոն ավա, չգիտեմ ինչա, չգիտեմ ինչա։ Սեփական տուն ենք նայում, սեփական տները կապանում հեռու են, այսինքն մենք կենտրոնում ենք նայում, կենտրոնում չկա, կամ սարի վրա է, այսինքն դու հող չունես ընդհանրապես, մեքենա չի մոտենում, ոտով պետքա բարձրանաս, ժողովրդին տենց հարմար չի։ Ու ինձ ցույց է տալիս, որ տան մեջ կվարտիր առեք, հստակ իմ լսեցի, որ կվարտիր առեք, նայում ենք, ու ինձ ցույց է տալիս փոքրիկ լուսամուտներ։ Կվարտիր ու փոքրիկ լուսամուտներ որտեղ ես տեսել։ Չէ, հավասար մեծ 1.5-ը 1.75-ը լուսամուտներ է։ Ուրեմն գնացել ենք, տուն ենք տեսել, մեզ հարմար է, մեզ հարմար տեղում է, այդ շենքի մեջ նազենք են ապրում, ասեմ ինչ լավ կլինի նազենք, մոտիկ կլեն մարդիկ, լավ է էլի, որ եկեղեցուց մեկը լինի այդ շենքի մեջ, որ մի աչքով նայեմ։ Ու ոնց նայում եք այդ փոքրիկ լուսամուտները չկա։ Դե մտնում ենք սպալիները, դա ամոթա չէ, մարդու սպալին մտնես, ասես մի հատ։ Վերջը խնդրեցի, խնդրում եմ էլի մի հատ այդ վարակույրները կքաշեք, ես պատուհանները տեսնեմ։ Պատուհանները այդ վարակույրները քաշեցի, տենում եմ երկու հատ փոքրիկ լուսամուտ։ Ու այդ մի անգամից ես էլ տուն առնում եմ։ Այսինքն աստուն խնդրեցի, աստված դաժե նկարներով, պատկերներով ցույց տվեց։ Իսկ ամենակինոն Ստեփանակերտի տունն է։ Աստված ցույց է տալիս շենք, որի կպած պետքա լինի ծառ։ Ու ամենախնդալուն գիտես որնա, որ տունը նայում եք, բոլոր տներին ծառ կա կպած։ Իհարկե հետո մեր հրայրի թեթև ձեռով այդ ծառը ջարդվա, վերևից քարերին գցել այդ ծառը լրիվ ջարդվել էր, բայց նշան էր աստված ցույց տվում։ Ու այդ նշանով մենք գնացինք այդ բանը տունը գտանք, վերջը շատ հետաքրքիր էր, ուրիշ պատմությունը, բայց այսինքն հավատք կար, աստված սկսեց համագործակցել այդ ընթացքում, տուն էինք նայում, ինքը ցույց տվեց ու մենք հավատքով էլի առանք։ Հիմա երբ չի առաջնորդի Սուրբ Հոգին, երբ որ դու չես սպասում։ Երբ առաջնորդում Սուրբ Հոգին, երբ որ դու սպասում ես, երբ որ դու ուզում ես, որ ինքը առաջնորդի, բայց եթե դու չես սպասում, եթե դու մտածում ես, որ դու ավելի խելացի ես, քան Սուրբ Հոգին, չէ, այնպես բան չկա։ Եթե իհարկե այնպես բան չկա։ Մովսեսը, հիշում ես, ասում է Աստծո այդ առաջնորդության ժամանակ, ասում է, ես ձեզ հրեշտակ կտամ, ինքը ձեզ կառաջնորդի։ Իսկ Մովսեսը լաչառություն դնում, ասում է, մեզ ոչ մի հրեշտակ պետք չի, եթե դու մեզ չես առաջնորդի, մենք ստի տեղ չենք։ Այո, այո։ Ինքն էնց է դուրս գալ այդ օրինակը։ Ինքը, այնուամենայնիվ, ասում է, հասկացել էր, որ եթե Տերը չառաջնորդի, իրանք էթալեն գլուխներ ու այո, այո։ Հիմա սրա համար էլ շատ կարևոր է նախ, որ մենք հասկանանք, որ մենք պիտի առաջնորդենք Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին եկել է, որ մեզ առաջնորդի։ Սուրբ Հոգին, սիրելիներս, դա միայն լեզուներով ահոտքը չէ, պարապսարապ չի եկել։ Այո, Սուրբ Հոգին եկել է, որ մեզ առաջնորդի, սա առաջինը։ Երկրորդը, մենք պիտի ուզենք, որ Սուրբ Հոգին մեզ առաջնորդի։ Մենք պիտի ոչ միայն պիտի ուզենք, նախ-առաջին պետք է իմանանք, որ պետք է առաջնորդենք։ Հա, առաջին հարցը լուծեցինք։ Մենք հասկացանք, իմացանք, որ մենք պետք է առաջնորդենք Սուրբ Հոգին, որովհետև Աստու զավակներ նրանք են, ովքեր առաջնորդվում են, չէ՞ Սուրբ Հոգով։ Աստու զավակներ նրանք են, ովքեր առաջնորդվում են Սուրբ Հոգով, այսինքն Աստված նախատեսել է, որ իր զավակները, Ռոմեացի 8-րդ գլխման գրած, որ իր զավակները առաջնորդվեն Սուրբ Հոգով։ Հաջորդը, ես պիտի ուզեմ, որովհետև եթե ես չուզեմ, Սուրբ Հոգին ինչի՞ առաջնորդի։ Սուրբ Հոգին չի գա զորով ասի, տեսիլք ցույց տա, պատկեր ցույց տա։ Սուրբ Հոգին կարա քեզի ասի,
բայց եթե դու չես ուզում սուր փոքով առաջնորդվես, այդ առաջնորդությունը քեզ պետք չի գա, դու չես կարող, մեկը էլի չես անելու, հնարավոր է, որովհետև լինում է զգուշացումներ սուր փոքով, հա, 1 2 3 4 5 դու կամած կամած մերժելով իր ձայնը, մերժելով, ունես չի որ չի խոսում, բայց դու մերժում ես, հետո էլի մերժում ես, հետո որտեղ Հիսուսը ասում է իմ գառները իմ ձայնը լսում են, ու գալիս է ժամանակ, երբ որ քո արդեն այնքան հեռու է, լսի գառները հովի ձայնը լսում են, բայց գառը կարա լսի հովի ձայնը, բայց գնա ուրիշ ուղի, այո, մեր պարագայում կարա տենց լինի, ու ի՞նչ է կատարվում, ես հասկացա, որ ես պետք առաջնորդվեմ Սուրբ Հոգով, ես ուզեցի առաջնորդվեմ Սուրբ Հոգով, ու հիմա Աստծո Հոգի, ես ուզում եմ առաջնորդվեմ, ես ուզում եմ դու ինձ առաջնորդես, ու հիմա գիտեք ինչ պահա գալիս, հաճախ մեր հասկացողությունն է, Սուրբ Հոգին առաջնորդումը մի կողմ իմ կյանքի փորձը տանում է այն կողմ, Սուրբ Հոգին առաջնորդումը մի կողմ իմ միտքը ասում է չէ, այդ կողմ չգնաս, այդ շատ կարևոր է, սա կարևոր բան է, կարևոր պահ է հավատացյալի կյանքում, մեր կյանքի փորձը, մեր միտքը, մեր կյանքի փորձը, մեր ծնողները, մեր հարևանները, մեր բարեկամը, ինչ որ մեկի մոտ ամուսինը, կինը, նայեք, երբ որ Սուրբ Հոգին առաջնորդում է ու դու լսում ես Սուրբ Հոգուն ու քայլում ես, երբեք դու չես ձախողվի, երբեք, սենց մի բարկա, ուզում եմ օգտագործեմ, մի քիչ ոնց որ սենց բեմական բար չի, բայց մենք էլ հիմա բեմում չենք, սիրելիներս, երբեք Սուրբ Հոգին քեզ չի քաշի, կները քեզ բարես համար, բայց երբեք չի լինի, որ Սուրբ Հոգին քեզ ոնց որ ասի ու չանի, պատվածի տանի, հա, հուսախապանի, դա անհնար է, սիրելիներս, քո միտքը քեզ կտանի ուրիշ կողմ, քո կյանքի փորձը քեզ կտանի ուրիշ կողմ, բայց երբեք, եթե դու առաջնորդվում ես Սուրբ Հոգով, դու չես կարող սխալ կողմ գնալ, սա բացահայտ է, սա պարզ է, ու կարևոր է, որ մենք ուզենք առաջնորդվել ու մենք կեսից չկանգնենք, որովհետև շատ անգամ Սուրբ Հոգին կտանի մի տեղ, որ քեզ թվում է, դե լավ, իմ կյանքի վրա, եթե կարելի իմ կյանքի վրա այս օրինակը բերեմ, Երևանում կա ընկերություն, հենա իմ ընկերներից մեկը հենց նոր մտավ, Վարամ ջան, օրհնում եմ ու ողջունում եմ, Երևանում կա ընկերություն, կա շրջապատ, կա եկեղեցի, կա ծառայություն, ամեն ինչ կա, կա աշխատանք, կա բիզնես, լավ բիզնես, լավ աշխատանք, շատ լավ, ավելի լավ աշխատանք, կամ բիզնեսը, ու սենց ամեն ինչ կա, ոչ մի խնդիր կարծես թե չկա, ու Սուրբ Հոգին ասում է, տղաս, այդ ամեն ինչը թողում ես ու գնում ես Եղեգնաձոր, սիրելիներս, բոլորը Եղեգնաձորից Երևան են գալիս, քչերն են Երևանից Եղեգնաձոր գալիս, ու հիմա որ ինձ հարցում են, ես ասում եմ Երևանց են, բա ինչ կա, միանգամից մտածում են, դե դու ծառայող ես, զինվորական, ասում եմ, իհարկե ծառայող եմ, բայց ավելի կարևոր, հա, հա, լավ, հասկացա, հիմա, երբ որ Սուրբ Հոգին առաջնորդում է, դրա հետևը կա վարձք, ու ես հավատում եմ, որ երբ որ դու թողում ես մի բան, աշակերտները ինչ ասեցին, մենք թողեցինք, չէ, տներ, ամեն ինչ, ասեց, այս կյանքում, ու հավիտենական կյանք, այս կյանքում կվարձատրվի ձեր, վարձք կունենաք հարյուրապատիկ, այս կյանքում այն ինչ թողել եք հարյուրապատիկ, պլյուս հավիտենական կյանք, բայց քո ասացի համաձայն դեռ նաև գրած ավետարանին համար, հա, իհարկե, իհարկե, չէ, նենց չի, դե ես ինչ լավ բան ասեց, Երևանից էլ եմ գնամ բան, քել վաճառապը, խոսքում նաև նշում է, որ եթե սեր չունենաք, բայց այդ ամեն ինչը անեք, դու էդի ոչ մի բան ա, միանշանը, հաշիվ չի, ո ինչի, միանշանը, դրա համար մեզ պետք ա ավետարանը իրականում, այդ բարի լուրը, քո ասած զորությունը, դինամոսը, որը որ հավատքով ստանում ես դու, այո, օրինակ մի հարց տամ, հո Վարսեն, ամեն իմ համար ունակ դժվար է ճանապարհորդելը, ամեն կիրակի գալիս ես, գնում ես Ղարաբաղ, Ղափան, Գորիս,
Մյուս շաբաթ աշները լուսացնեմ, մեղրեցիկին ուզեմ մեղրի գնամ։ Ինչ, ինչի, որովհետև ես դրա վրա այս վերջին շատ ուժեղ հայտություն եմ ստացել։ Ինձ Աստված ասաց, ես իրան սիրում եմ։ Ու ես իմ մոտ sense բան եղա, որ ես ուզում եմ գնամ տենամ ոնց է Աստված իրան սիրում։ Դա մի հատ ուրիշ բան է, դա մի հատ ուրիշ բան է։ Դա է ամբողջատրելի բան է, դա ինչ եմ կարող ասել։ Դա վերջն է։ Ասենք ինձ համար լրիվ օտար մարդիկ, ասենք մեղրի ու պիտոմ եկեղեցու կեսնեն համերակեսը Բաքվի փախստականներ էին, ու իրանք լրիվ ուրիշ մենտալիտետով, բայց ես իրանց այնքան եմ սիրում, իրանց կյանքում նենց բաներ Աստված արել, նենց հրաշքներ, նենց բաներ, որ հիմա նամարավան, որ Աստուսերը մի ուրիշ ձևի բացվել է, ես դեմ ոնց Աստված իրանց սիրում, ոնց Աստուսերը իրանց կյանքում աշխատում։ Հասում, այո։ Ես կապանցիկին իհարկե եկա, որ մեղրի գնամ կապանել ժողովրդին, ես զգացել եմ իսկ առանց իրանց չեմ կարողանում ապրել։ Ու այդ ճանապարհը քեզ, դու որ գիտես, որ դու հանդիպելու ես քո ընտանիքի, քո երկնային ընտանիքի անդամների, քո հոգևոր ընտանիքի անդամների, այդ ճանապարհը քեզ չի թվում, որ երկար է, կամ դժվար է, կամ ինչ-որ բան։ Դաժե եթե դու վատ ես տանում այդ ճանապարհը, էլ վատ ես տանում, ես անծանցանք, դու էդի սուսանով ես լավ եմ, բայց դու տեսար, որ հետ գալուց տերը ինչ արեց։ Դու ուղղակի կերար ու դուրս եկար տնից, դրա դրանք նույնիսկ ուրեմն մեր քուրիկներից մեկը ասաց, որ խնդրեմ էլի աղոթեք ֆնդի ֆինանսների համար, անցած անգամ ինչ որ մի հրաշք ունեցե ու հրաշքը գրել է, ես էլ գնում եմ բանկ, իմ քարտի մեջ ինչ կա փող պետք է փոխանցել, կրկնակները սավեսը, ուրեմն այո, մենք աղոթենք ձեզ համար, որովհետև աղոթքը, հավատքով աղոթքը, դաժե ասում եմ արդարի ջերմերանդ աղոթքը, սիրում եմ այդ բառը, Ջոնա, վրույրը ստեղ չի, կարթա, բարձր կարթա, ուրեմն մի քանի եթեր առաջ մեր հովներ աղոթք էին անում ֆինանսների համար, ասեցին վերցրեք ձեր քարտերը, դրա անպանակները ու հրճակեցին, ես էլ ու գնում եմ բանկ իմ քարտի մեջ ինչքան որ փող պիտի փոխանցվել, կրկնակի էր փոխանցվել, իմ տերը օրնել էր քարտը, պարտ մեր, այսինքն իրան պետքա գումար փոխանցեն, կրկնակի եմ փոխանցել, հա պիտի 100,000 փոխանցեն, 200,000 եմ փոխանցել, այսինքն ինքը հավատացել էր, արել էր, աշխատել էր, որ չէր հավատացել, չէր արել, չէր աշխատել, այո։ Գիտեք քույրիկ ջան, ինչքան է եղել մեր կյանքում, որ սենց ուղակի բացել ենք դրամապանակը ու տեսել եմ մեջը փող պիտի չլիներ, գնացել ենք բանկ, որպեսի մուծումներ անենք մեր հաշվի համարից, ու վրան 200,000 գումար ա դրած, ասում ենք ես ինչ գումար ա այս հաշվի համար, ասում ա հա հլը նայենք, հլը հա պետական նախարարությունից ա այս գումարը, հանգար ձեր չտեք, իրանք հետ կքաշեն, հետ են գալիս տուն, սենց ասում ենք դե լավ թո հետ կաշեն, սուրբոքին ասում ա հետ չեն քաշելու, ես եմ ձեզ օրհնել, ու վերջ, գնում ենք որ հանենք, ասում ա վաղը հետ կքաշեն, մի շաբաթից գնում ենք, հանում ենք ու ծախսում ենք, որտեվ տերը ասել ա մի քանի ես էլ ասեմ ու պատմեմ, երկու ամիս առաջ Միլենը գնում է որ իրան գումար պետք է ուղարկեն, քարտին պետք է գումար նստի, ես սոցիալական բանդի հետ կապված որպես ազը, ու իրան պլուս 60,000 գումար էր պետք, որ աշխատավարձերը փակվի, կոմունալները բանանի, ու սենց տանը առավոտյան ես պատրաստվում եմ որ գնա, ու սենց ձեռքը մեկնեց, ասաց ես ունեմ 60,000 հենց հիմա ու գնում եմ ու ստանամ, ու գնաց, սպասում ենք մենք 40,000, այնինչ իր հաշվի համարին այդ 40,000-ին պլյուս 61,000 էր դրած, այն մեկն էլ դիզայնի համար էլի, որ ավելին լինի, այսինքն հստակ է, խոսքը գործում է, երբ որ դու խոսքի մեջ ես, խոսքը գործում է։ Երկու օր առաջ իմ ընկերներից մեկը զանգեց ու ասեց մի բան եմ հիշել, ուզում եմ հիշացնեմ քեզ, շատ հետաքրքիր այսօրվա մեր քարոզի հետ, ուրեմն մի քանի տարի առաջ մենք եղբայրներով որոշում ենք գնանք մեղրի ու իմ մեքենայով, ու սենց ա, չորս հոգով գնում ենք, ոչ մեկից մոտ գումար չկա, ու ասում ենք հիշում ես մեր մոտ ընդհանրապես գումար չկա, մենք գնացինք, մենք եկանք, մենք ճանապարհին կերանք, մենք ընդեղ լավ կերանք, մենք հետ գալուց էլ եկանք, ու թե վառելիքի, թե ուտելիքի, թե մեր ամեն պետք եղած ծախսը մենք ունեցանք, ու վկայություն էր պատմում, ասեմ ես դաժե մոռացել էի դրա մասին,
Գիտես ինչ եղավ։ Մենք ուղղակի իրար հետ միաբանվեցինք 4 հոգով էին։ Մեր Հայկն էր Օսիպյան, հիմա ինքը Մարկարե է։ Հիմա էլ Հայկի հետով է կարում շփվի Մարկը։ Մենք բոլորը կարում են Մարկարեները դրանք պարկերներ են դու եկելացում։ Ասա դես ինչ եմ ուզում հիշացնել, որ ավտոյի գազի լույսերը ավելացան, որ ղափան են գնում։ Եղնաձորից հելանք 2 գիծ, հետո միքս գնացինք դարավ 3 գիծ լույսը, ասենք ասում ենք պիտի պակասի, ավելանում է։ Մեն աստվածը հրաշագործ աստված է, սիրելիները, սու հոգևոր մարդու կյանքում հրաշքները դրանք նորմալ բան են։ Եթե հոգևոր մարդու կյանքում չկա հրաշք, այ դա անորմալ է։ Ուրեմն ես ուզում եի անցած անգամ դրա մասին խոսել, գրել էի դաժե, բայց չհասցրեցինք։ Երբ որ աշակերտները 3.5 տարի հիսետ քայլում են, իրանք ո՞նց էին բանտանիք պահում։ Մատակարարում էր աստված։ Գերնական մատակարար։ Որովհետև դրանից հետո, երբ որ հիսը համբարձվեց, Պետրոսը նորից գնաց ձուկ բռնելու։ Համբարձվեց չէ, հարություն առա։ Մեկ էլ եկավ, տեսավ, այսինքն հյուսը խաչեց տարան դրեցին գերեզման, ինքը մտածեց, դե լավ, գնացինք հին հաշտակի գործը։ Չէ, հետո, բայց Սուրբ Հոգին եկավ, որ իրա ինքը կարիք չունի։ Հիսուսը որ եկավ, Հովանեսը ճանաչեց, էլի այդ Հովանեսը ասեց, դա Տերն է։ Ասեց, կուրկանը գցեցին ձուկը, էլ ուրկանը չհաշվին, Տերն է, ու Պետրոսը գցվեց։ Ու ինչ է կատարվում, այսինքն իրանք այդ ընթացքում Աստված իրանց կարիքները, իր ընտանիք ուներ Պետրոսը, տուն ուներ, ո՞նց էր այդ ծախսերը, ո՞նց էին անում իրանք։ Դրա համար Տերը, այսինքն երբ որ մենք քայլում ենք Տիրոջ հետ, երբ որ մենք Սուրբ Հոգու հետ գնում ենք, առաջնորդվում ենք, մնացած ամեն հարցերը գերմնական ձևով մատակարարվում են։ Ես այնքան վկայություններ ունեմ, այս մեր հորները շատ վկայում այս ընթացքում, որ կարանտինն աղել, մարդի գործերն են կորցրել, իսկ ինչ են, բայց ավելի լավ են սկսել ապրել, ավելի մեծ մատակարարում աղել, հրաշքներ մեծ տեղ ունենում։ Ու այո, կինս ընդդեմից տակից գրել է, այո, նորմալ է դառնում, ու պետքա տենց էլ պետքա լիներ։ Ու երբ որ արդեն Հիսի հետ խոսացի հին պրծան, Հիսը համբարձվեց, Պետրոսը նորից գնաց իր ուրկանը գցեց ուսին ու գնաց ձուկ բռնելու, որ ընտանիքը պահի։ Ոչ, այսին արդեն վսյո, իր մոտ հստակ էր, ես գնում եմ ու գնացին իր վերնատուն, աղոթեցին, միչեն Սուրբ Հոգին եկան։ Ու 48-րդ օրը ասենց չեն, դե լավ է, Սուրբ Հոգին չի գալու, իրանք պատրաստ են 1000 օր սպասեն Սուրբ Հոգու, որտեղ միանշանակ արդեն իրանց հավատքը, իրանց կյանքում խոսքը մարմին է դառել։ Հենց նոր մտքովս գիտես ինչ անցավ, կարանտինի ժամանակ, երբ որ Աստված գերբնական մատակարարում է ու դու վերանորոգում ես եկեղեցին, ոչ թե քանդված եկեղեցին ենք մենք վերանորոգում, սիրելին ես, ոչ, մենք ավելի գեղեցկացնում ենք մեր գեղեցիկ եկեղեցին, սա էլ է հրաշք, սա հրաշք է, որ Աստված գերբնական մատակարարում է։ Դրա համար պետք է ուղղակի Աստուն բռնած գնա։ Այո, իհարկե մենք որոշել ենք խոսենք Սուրբ Հոգու ընկերությունից, բայց սկսեցինք վկայել ու սովորացնել ոնց սկսել, լավ, արի խոստանանք, որ մենք հետո կխոսենք նաև Սուրբ Հոգու հետ ընկերությունը։ Ինքը Աստուժորդ, ինքը այնքան լայն թեմա է, Սուրբ Հոգու հետ մտերմությունը, Սուրբ Հոգու հետ քայլելը, Սուրբ Հոգու հետ ընկերությունը, որ կարելի է երկար խոսել։ Սուրբ Հոգին ասում է, սկիզբն է դա։ Այո, հավատալ խոսքին, հրաշնել ունենալը դա սկիզբն է։ Սկիզբն, այո, այսինքն դա վերջ չէ։ Չէ, դա սկիզբն է, դրանից սկսում է։ Այսինքն Սուրբ Հոգու հետ քայլելու առաջին նշանը քո կյանքում հրաշքներն են։ Որ դու սկսեցիր, հենց սկսեցիր քայլել Սուրբ Հոգու հետ, հրաշքներ են տեղ ունենում։ Դա սկիզբն է։ Հետո ինչեր ա լինում, օ՜, ինչեր ա լինում։ Ես չեմ ուզում իհարկե, ուզում էի սենց նամյոք արեցի, որ վարուն կողիցս բզում է, մի ասա, չեմ ասել ու արխորիսը, գորիսն է, չէ, պադեսն է, հրեշտակներն է, մի բան եմ ուզում ասեմ, մի գուցե հետո մենք խոսենք հետ մասեն, այն ինչ տեսնում ես Աստծո խոսքում, դա քո համար է, այն ինչ դու տեսնում ես Աստծո խոսքում, դա քո համար է, ինչին որ հավատում ես, դու տեսնում ես Աստծո խոսքում, դու դրան կպնում ես հավատքով, դու տեսնում ես Աստծո խոսքում, որ Պետրոսը քայլում էր ու իր շողքը ընկնում էր մարդկանց վրա ու մարդիկ բժշկվում էին, այո, դա քո համար է, դու կքայլես, քո շողքը կընկնի, մարդիկ կբժշկվեն, եթե դու հավատաս, տեսնես, որ այդ քո համար է, հավատաս ու վերցնես, դու տեսնում ես, որ Աստված տեղից, վայրից վայր էր տանում, այս նախաբանը,
հետո են խոսալու։ Դա քո համար է։ Դու տեսնում ես գերբնական մատակարարում։ Ինչ որ մեկը միգուցե չի տեսնում, ես տեսնում եմ, որ Հիսուսը գերբնական մատակարարեց 5000 հոգու միայն տղամարդ կերակրեց։ Ընդամենը ունենալով 5 հաց եւ 2 ձուկ, որի հիմքում ընկավ գոհությունը, օրհնությունը։ Դու տեսնում ես, ես տեսնում, դա քո համար է։ Դու տեսնում ես քույրի բժշկությունը, դա քո համար է։ Այո, ես քույր եմ, ես պիտի բժշկվեմ։ Ոչ, դու մարդ ես, ով բժշկելու ես, ով ձեռքը դնելու Հիսուսի անունով, խոսելու ես, ով մարդիկ տեսնելու են։ Դու ո՞նց ես նայում քեզ, դու նայում ես քեզ, որ դու քույրն ես, թե դու նայում ես քեզ, որ դու Աստծո զավակն ես, Հիսուս ունես քո մեջ ու քայլում ես բժշկելով մարդկանց, ու քայլում ես ազատագրելով մարդկանց։ Նայած մենք ո՞նց ենք նայում մեզ սիրելիներս, նայած մենք ինչ աչքերով ենք մեզ նայում, նայած մենք ո՞նց ենք հավատում, մենք դա ենք ունենում։ Ամեն, ու Սուրբ Հոգին էլի բան ասում էլի, ասում է, որ ասեք, ու ասում եմ էլի, որ բոլորի հետ է Սուրբ Հոգին ուզում ընկերություն անում։ Մենք այդպես ընտրված անոթներ չենք հատուկ էլի, սենց պեչատած, բոլորն են պեչատած, կնքված Սուրբ Հոգով, բոլորն են, ինչ ասում, բոլորն են, տեսար ինչա գրել, չգիտեմ ինչա գրել, գրել եմ մյուս անգամ առանց մեքենա, զգալու նազը, բոլորն են Սուրբ Հոգու հետ ընկերություն անելու, խոսքում գրած, այո, խոսքում եք, այո, ուրեմն ես հավատում եմ ձեր բոլորի համար, որ դուք բոլորդ եք, երբ որ ես ասեմ, որ երբ որ մենք խոսանք Սուրբ Հոգուց, ու ասենք, լսի Սուրբ Հոգին սենց բան, դուք գրեք, հա, հիմա դելա տենց, ես էլ եմ տենց, այո, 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 եթեր ես դրա համար է, սիրելիներս, ոչ թե հիմի մենք խոսում ենք, որ այն ինչ որ մեր հետ կատարումը ձեր հետ չի կարող, ոչ, մենք խոսում ենք, որ մեր հետ եղավ, ձեր հետ էլ ա լինելու, բոլորի հետ է կատարվում, այսինքն ոչ ոք առանձնացած չի Աստծո համար, Աստծո Սուրբ Հոգին բեմի վրա չի թափվել, այո, բոլորն են առանձնացված, բոլորն են առանձնացած, Աստված լուբիմչիկներ ունի, այո, բոլորն են, բոլորը, չէ, Աստված այս մեկին յուրահատուկ է սիրում, Աստված բոլորին է սիրում, ու մեր հավատքի զորագլուխը անուն ունի, անունը Հիսուս Քրիստոսը։ Դե որ տենց է, եթե բոլորն են, բայց ինչի, ես դարձ հարց եմ տալի, որ մի հատ էլ պարզ լինի, պարզություն, բայց ինչի են ոմանք ունենում, ոմանք չեն ունենում։ Ոմանք հավատում են, ոմանք չէ, ոմանք խոսքի մեջ տեսնում են, ոմանք չէ, այո, միանշանակ։ Սյո, էտա ժողովուրդ ջան, այսինքն ոմանք տենում են խոսքում, խորանում են խոսքի մեջ, ստանում են, վերցնում են, ոմանք չէ ու չէ, չի լինում։ Դրա համար, սիրելիներս, մենք ձեզ խրախուսում ենք խոսքի մեջ խորանալ, Աստծո խոսքի մեջ ու ավետարանը խոսալ, բարի լուրը խոսալ, չափազանց բարի լուրը խոսալ, ու դու կտենաս զորությունը ոնց աշխատում։ Ամեն, ամեն։ Դրանք հատուկ մարդկանց համար չեն, դա Աստծո զավակների համար է, բոլոր բնիտում։ Ամեն։ Այսինքն մենք չենք կարող սենց առանձնացում բերել, որ կան գեներալներ, ում համար սա դրված է, ու կան շարքայիններ, ում համար սա դրված չի։ Մենք ունենք մի գեներալ, Աստծո խոսքը ասում է, Հիսուս Քրիստոսը մեր հավատքի զորագլուխն է, մեր դավանության զորագլուխն է։ Զորագլուխ, զորքի գլուխ, գեներալն է սա։ Այսինքն մենք ունենք մի գեներալ, ում անունը Հիսուս Քրիստոսը։ Մենք հետևում ենք այդ գեներալին։ Մենք ունենք մի գեներալ, ում անունը Հիսուս Քրիստոսը։ Մենք հետևում ենք այդ գեներալին։ Մի զորագլուխ, մենք գնում ենք իր հետևից, ու բոլորիս համար ասելներս, հրաշքները, Սուրբ Հոգու կյանքը, Սուրբ Հոգու հետ առաջնորդվելը, Հովարսեն, աղոթեն։ Ուղղակի ասա, ես վերցնում եմ, ես համաձայն եմ, ես ընդունում եմ, քայլեմ քո հետ, ճպվեմ քո հետ։ Այո, մեզ օգնում է ու պրիտոն Սուրբ Հոգին եկել է, որ դրանց այդ հարցերում մեզ օգնի։ Միանշանակ։ Ու եթե չենք կարող մխիթարի, որ մխիթարում է, որ ոչինչ կլինի, մյուս անգամ կլինի։ Ինքը բան է, օգնական բառ կա, ադվակատ է։ Ինքը մեր փոխարեն խոսա, ասում է, դուք մի մտածեք ինչ եք խոսել, այսինքն ինքը օգնելու է։ Ոնց որ լավ, լավ ընկերը, եթե դու չես միտեղ չես հասկանում, ինքը միանգամից օգնում է, միտեղ թուլանում ես, ինքը գալիս է սկսում է քո ձեռքերը պնդացնել, միտեղ քո ուղեղը չի հերիքում, քնության պտի տաս չես կարում, չես հիշում, կամ խնդրում ես ինքը հիշացնում է, ինքը այնքան բաներ, ինքը այնքան բաներում է օգնում կյանքի ցանկացած ոլորտում, բոլոր ոլորտներում։ Նոր մենք մի հատ թարմ բան ասեմ, նոր մենք Գորիսից մտանք, վեշեր ունենք դնելու ու դուրս գալու, ես դռները փակեցի, դուրս եկա Սուրբ Հոգին ասաց, դե հիմա հետ գնա, որտեղ բան ես մոռացել, ես մոռացել եմ քո մատրասը, ասեմ, բայց բան չեմ մոռացել, ես դեռ բան չեմ դրել, հետ գնա,
ասի լավ, սու փոքնա, բան ասում, ուրեմն գիտի։ Գնացի դռները նորից, ինչ սիրած բան, դռները փակել ես, լե՞լ ինչ։ Նորից ցախ դռները բացեցի, գնացի դնա մատրասը, ասացի ես որ ես մատրասը չտանեմ, թե բան չէ կախի ինձի, բայց ինչքան բանը չոտքի ասու փոքի։ Ինչքան ինքը դիդի, ինչքան համոզված է որ բան ես մոռացել, քեզ ասում եմ։ Դրա համար սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ, մեր ուղի եթերը այդքան չի տալիս հնարություն մենք շատ մանրամասն խոսալու, ինչերա կատարվում կամ ոնց է լինում, որտեվ մեկ է տելում է ժամուկես, ասում ես ես ժամուկես նստեմ լսեմ ես ինչ են խոսում, բայց բան կա, որ դիտողում դու մենակդ ես այդ ճանապարհը անցնում, Սուրբ Հոգու հետ, մենք հասնենք մի քիչ այդ ուղղություն ենք տալիս մեր կյանքի վկայություններով, բայց դու մտի Սուրբ Հոգու հետ, ասա դե որ կա խոսքում տես կա գրածը ասեց Սուրբ Հոգին առաջնորդեց Պողոսին Սուրբ Հոգին ասեց սրան ձեռնադրեք որ իմ համար ծառայեն այս արեք այն արեք այսինքն Սուրբ Հոգին դենում ենք խոսքում ոնց էր անում մեր կյանքում էլ այդ դա լինում տես մենք շատ վկայություններ ունենք ես ինձ վկայություններ ունեմ որ Վարուն ասում չէ իմ կին ասում չէ մի ասա ես Սուրբ Հոգինա դաժ ասում մի ասա ես դաժ բաներ կա որ ոչ իմ կնոջն եմ ասել ոչ իմ ընկերոջն եմ ասել ոչ իմ հովին եմ պատմել ոչ մեկ չգիտի դրա համար դուք էլ ունեք այդ բաները ու ամեն մեկը իր կյանքում լիքը բաներ է անցնում ու նույնիսկ Սուրբ Հոգին ասում մի ասեք գրքում տենում ենք Հովանես Առաքյալին հրեշտակ ասմաց ածկի դրանք մի գրի պետք չի դա քո համար է դրա համար լիքը բան կա որ քո համար է քեզ գաղտնիք բաներ որոնք որ Աստված քեզ ազում բացի ոչ մեկ ինչ ուզում բա ինքը քեզ ազում գաղտնիքներ իսկ դրա համար օրնված եղեք նորից ֆինանսների համար խնդրեցին աղոթենք եկեք աղոթենք ոչ մենակ մենք աղոթենք, այլ դուք էլ ձեր ձեռքերը դրեք, մի օպե խոսում են։ Տերը բան ասում, Գեբոն են ծիրան ենց ասեմ։ Մի առանձինի հացա։ Չէ, տեր ասում երկեր գրեք, թե ով եք դուք, երկեր գրեք, ով ենք մենք։ Всё, это ասում, երկեր գրեք, ով ենք մենք։ Ով ենք, ով է Աստված, միած այդպես մայկա են, նվեր ստացա այն օրը։ Waymaker, Waymaker, Promise Keeper, Keeper։ Սա միած լավ երկ կա ու խոստումները Աստու մասին, ով է ինքը։ Ու իմ ընկերնից մեկը պատրաստում է Վրուդի կինը Մարիան ու ինձ նվիրել էր, ես մայքեն, ես որոշել եմ իր մոտ զարգացնեմ, դուք եք կարող եք զարգացնել։ Եթե ուզում եք որ ինչով մի մայկա որ վրեն բան գրած լինի, Մարիին դիմեք, ինքը ձեր համար կան։ Ես լվում ես անցնում, ասաց թեթև գլուխ, ես էթետիկ ասեմ։ Լավ, աղոթում ենք եւ բժշկության ոնց որ խնդրանք։ Այո։ Բժշկության համար եկեք աղոթենք։ Մենք հավատում ենք, խոսքում գրածա որ դուք բժշկված եք։ Մենք հավատքով ընդունում ենք ու խոսք ենք ասում, ովքեր որ հիվանդ են, ստեղ մեզ լսում են։ Մենք բժշկության խոսք ենք ասում, որ դուք բժշկված եք հիսի վերքերով, դուք ընդունեք դա եւ ընդունեք ու ասեք, որ ես բժշկված եմ հիսի վերքերով։ Ու դա կլինի մի անգամից, անմիջապես կլինի բժշկությունը։ Իսկ ֆինանսական խնդիրների համար խոսք ենք ասում, որ դուք բացեք ձեր միտքը, բացեք ձեր սիրտը, ընդունելու երկնքից օրնություններ։ Մենք հիմա աղոթում ենք Տեր, որ ընդունեն մարդիկ, որ ընդունեն այն օրնությունները, որոնք որ դու իրանց համար պատրաստել ես, ու դրանք կան, ոչ թե դու պետքա հիմա սկսես պատրաստել օրնությունները, այլ դու պատրաստել ես քո զավակների համար, բոլորի համար օրնություններ, պատրաստել ես ֆինանսական օրնություններ, նյութական, ինչ որ հետաքրքիր բաներ, ինչ որ լավ բաներ, ու դրանք բաց են ու պատրաստ են ու մենք սիրով ընդունում ենք դա Տեր քեզանից Պապջան մենք բաց ենք որ դու անդադար մեր կյանքում լցնես քո օրնությունները ու մենք է կարողանանք գողությունով դրանք կիսենք մեր ընտանիքում ու մեր քուր եղբայրների հետ նույնպես Հիսուս Քրիստոսի անունով թող ձեր հաշիվները լրացված լինեն լիքը լցված լինեն ձեր պարտքերը ձեր բոլոր վարկերը փակված լինեն Հիսուս Քրիստոսի անունով դուք թող շատ կարևոր եւ որակյալ որոշում կայացնեք լինել պարկ միմիայն սեր ոչ թե ինչ որ մեկին գումար ինչ որ բանկերի վարկեր այլ դուք մենակ պարտք ունենաք ինչ որ մարդկանց սիրելի մեջ Հիսուսի անունով ամեն այսինքն իմ աղոթքներ ամասին էլ որ դուք պարտք լինեք միայն սեր իսկ բանկերին եւ ինչ որ մարդկանց գումարներ պարտք չլինեք սա որոշում է որոշեք խոսքով գնան ու թող Աստված գերնական ձևով ձեր բոլոր կարիքները լուծի Հիսուս Քրիստոսի անունով ամեն ամեն ես ասում եմ հավատում եմ ամեն ես եմ հավատում հալելույա առաջնորդվեք Սուրբ Հոգով ընկերություն արեք Սուրբ Հոգու հետ
Քալեք սուր փոքով, Տերը օրհնելով, օրհնի ամեն մեկին, սիրելիներս։ Ամեն։